Բոլորին բարի երեկո, ուրախ եմ, որ այսօր հնարավորություն ունեմ ուղի եթեր անեմ իմ հետևորդների համար, քանի որ վերջերս եղել եմ Դուբայում եւ Դուբայում երևի գիտեք, որ ուղի եթերները անհնարին անել, ընդհանրապես արգելափակված է այդ ուղի եթերները։ Եկեք դե հավաքվենք, կիսվենք եթերով, պատրաստվենք, քանի որ մեծ ու լուրջ եթեր ենք այսօր անելու, շատ անկեղծ նորից բոլորին շնորհակալություն, դրանց, ովքեր YouTube-յան ալիքներում են գրում, բոլոր դրանց, ովքեր գրում են ամենալավ բարի խոսքերը, դա հազարավոր ու հազարավոր մարդիկ, ովքեր ամեն ժամ գրում են Messenger, ինձ համար շատ կարևոր է սա, ու ձեր բարի խոսքերը, ձեր այն նկատողությունները, որը դուք անում եք, դա ասում է դրա մասին, որ մենք բոլորս հասկանում ենք, ինչքան մարդ կա Հայաստանում, ովքեր կեղծ էջերից պատրաստ են գրել, բայց պատրաստ չեն գրել իրանց էջերից, դրանց մեջ ահագին կա նաև մարդիկ, ովքեր աշխատում են մեր կազմակերպություններում, դրանց մեջ կան մարդիկ, ովքեր աշխատում են դեսպանատաններում, հա, այդ պասոլստվը, նրանց մեջ ահագին Ղարաբաղցի կա, ովքեր հիմա Հայաստանում են, բայց մենակ կեղծ էջից կարան գրեն, ուրիշ ճար չունեն, ուրիշ ձևի չեն կարա գրեն, շնորհակալություն Մարիամ ջան, պրիվետ Նինա, կիսվեք եթերով, եթե կարելի է բոլորդ կիսվեք, որպեսզի ավելի շատ մարդ նայի, Մեղրի բարևներ, Հապան բարևներ, Քրիստինա Վարդանյան պրիվետ. Եվ այսօրվա եթերում մենք կխոսանք շատ կարևոր բաների մասին, նաև կմիանա մի քիչ ուշ մեզ Էդվին Մարտիրոսյանը, եթերներ ունեմ ահագին, որը ես սպասում եմ եւ այս 10 օրվա ընթացքում անպայման կանեմ, քանի որ երբ ես Երևանում եմ, հեշտ է ինձ համար եթեր անելը։ Եկեք մենք սկսենք դրանից, որ ոչ մի տարօրինակ բան չի կատարվում, սա շարունակում է 6-րդ տարին, քանի որ 6-րդ տարին ես գրում եմ, խոսում եմ ահագին ամեն օր, տեսեք, ամեն օր բացի կիրակից երեկոյան եթերներա դուրս գալիս, երեկոյան հաղորդումներ ցենտրի օբյեկտիվը, եւ ամեն հաղորդման մեջ ես խփում եմ ու խփում եմ դեպի հանցագործներին, դեպի այն մարդկանց, ովքեր վնաս են տվել եւ վնաս են տալիս այս երկրին, եւ ես այն բլոգերն եմ եւ լրագրողը, ով ամեն օր խփում է, ամեն օր բացի քիրակից խփում է Արա Աբրահամյանին, Ղարաբաղյան կլանին, Ստրան, դրան, ոչ էլ վախենում եմ դա անել։ Հասկանալի է, որ այս ծավալը չեմ կատարում այս ծավալ աշխատանքի, որը այսպես ասած հա զրո է, ոչ, այս ծավալը, որը ես կատարում եմ, սա ունի շատ լավ արդյունք, եւ ես ասեմ, որ իմ արդյունքի իմաստը դրան մեջա, որ մարդիկ, ովքեր լսում են ինձ, փոխեն իրանց կարծիքը ահագին բաների մասին եւ ահագին մարդկանց մասին, եւ դա ստացվեց, դա ստացվում է, եւ ես հզոր եմ, որ այս 6 տարում ես փոխեցի մարդկանց եւ մեծ աշխատանք տարա, որ մարդիկ ընդհանրապես, շնորհակալ եմ Մամբել ջան, ընդհանրապես փոխեն իրանց կարծիքը։ Առաջինը, ես կարողացա անեմ նենց, որ հազարներով, միլիոններով մարդիկ փոխեն իրանց կարծիքը դեպի Գարեդին եղբորը, Եզրասին, ով Մոսկվայում բանդիտ է եւ փողեր է հավաքում եկեղեցիներից, եւ կարողացա անեի նենց, որ մարդիկ, ովքեր միլիոններ են ծախսում, հարսանիք են կազմակերպում Մոսկվայի եկեղեցում, այդ մարդիկ այդ փողը չեն տվել իրան, եւ ես արեցի նենց, որ իրանք մեծ փող են կործրել Մոսկվայի եկեղեցում, մարդիկ չեն արել եւ հարսանիք, ուրեմն չեն էլ ծախսել փողեր, եւ ես արեցի նենց, որ միլիոններով մարդիկ էլ փող չեն տալիս, ոչ
կազմակերպության ղեկավարներին ոչ այսպես ասած գարեգինի մաֆիային, հա, то есть я сделал так, чтобы миллионы людей прекратили давать деньги карабахским бандитам, священникам, главам общин, уса շատ մեծ աշխատանք, ես 6 տարում լավ փողային տեսակետից խփեցի իրանց եւ կշարունակեմ, да, դա նշանակում է, որ այդ փողերը մեր հայ եղբայրները եւ քույրերը արդեն ուղիղ կամ ծախսում են Հայաստանի վրա, կամ էլ չեն ծախսում, բայց բանդիտներին չեն տալիս։ Սա առաջի կետը նշեմ, այն աշխատանքը, որ ես տարա։ Երկրորդը, ես միլիոններ մարդիկ փոխեցին ինձ լսելով եւ ինձ նայելով իրաց կարծիքը նույն Գարեգինի մասին։ Փոխեցինք մենք միլիոններ հայեր, ովքեր չեն էլ մտածում Ղարաբաղի մասին եւ Ղարաբաղյան պլանի մասին, ոնց մտածում են առաջ։ Սա մեծ աշխատանք է եւ ես հպարտ եմ, որ մենք ձեզ հետ միասին այդ աշխատանքը արեցինք, որ համարյա սա հայ ազգը փոխեց իր կարծիքը Ղարաբաղյան պլանի մասին։ Մենք պատմեցինք մարդկանց ինչ աստիճանի հանցագործների խումբ այնտեղ ապրում 35 տարի, եւ սա է իրականությունը։ Ես հասկանում եմ, որ հիմա ժողովուրդ ջան, համարյա արդեն 5 ամիս անցել, որ մենք կորցրեցինք Ղարաբաղը, եւ այն ղարաբաղցիները, ովքեր կեղծ էջերից գրում են Փաշինյանի դեմ, կառավարության դեմ, իմ դեմ, հա, չէ, իմ ձայնը շատ լավ ասում, Այդա ջան, դուք դուրս եկեք, նորից մտեք, ձայնս շատ լավ լսվում է, դուրս եկեք, նորից մտեք, այն մարդիկ, ովքեր կեղծ էջերից գրում են Ղարաբաղից, դուք չմտածեք, թե իրանք կորել են, միջայլոց ասեմ, որ այն մարդիկ, ովքեր իմ դեմ գրում են, իրանք գրում են ինչի համար, քանի որ զզվել են դրանից, որ ես ամեն օր ճիշտ եմ խոսում, եւ այս մարդիկ չգիտեն ոնց պայքարեն ինձ հետ, հորինում են տարբեր նորություններ, եկեք մի հատ հասկանանք, հա, ես Երևանից դուրս եմ գալիս եթեր, այսօր նկարահանումներ է եղել, եկեք մենք մի հատ հասկանանք, կներեք, այն բոզի տղերքը եւ այն բոզի ծնունդները Ռուսաստանում, Հայաստանում կամ Ղարաբաղում, ով գրում էին, որ իբր, չգիտեմ, ինչ ծառայություններ պարզել են, որ այս մարդը, դուք մի հատ հարց եք տալիս, որ ով տարածում է, դուք հարց չեք տալիս, մի հատ գրեք իրակ, ասեք բոզի տղա, բայց տղամ ամեն օր աշխատում է, ամեն օր հանդիպում է, ով է սրան բռնել, ով է սրան հարցեր տվել, մի հատ հարց տվեք, ինչի եք ստում։ Այսօր դուք տեսնում եք, որ մենք երջանիկ ենք, մեր աշխատանքը շարունակելու եք, եւ ավելի պետք է շատացնենք քննադատությունը, դա հաստատ, այսինքն այդ քննադատությունը պետք է մենակ շատանա, ովքեր են կիսվում, դրանք ովքեր մինչ այս սեպտեմբերի իրադարձությունները գորգորում են, որ մենք պայքարելու ենք, մենք մնալու ենք Ղարաբաղում, չգիտես ինչ, да, спасибо большое, Артур, спасибо, да. Իրանք սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսը լրացին, հիմա նորից, նոր տարուց հետո, նորից ղարաբաղցիները կեղծ էջերից սկսեցին էլի գրել, դրանք այնքան լցված են, քանի որ ես հիշում եք, նոր տարում ես սենց բան ասեցի, որ ուրախ եմ, որ ղարաբաղցիները ազատվել են Ղարաբաղյան կլանից, եւ ես շնորհավորում եմ բոլորիդ նոր տարում, որ դուք նոր տարին, սիրելի ղարաբաղցիներ, այն մարդիկ, ովքեր հանցագործություն չեն արել, ես ուրախ եմ, որ դուք ազատվել եք ձեր չինովնիկներից, ձեր գեներալներից, եւ սա ուրախ նոր տարի է, երբ դուք չենք դա անցկացնում Ղարաբաղյան պլանի հետ, դուք պատկերացնում եք ինչքան ցավոտ է իրանց համար լսել դա, բայց նորից կարամ կրկնեմ, որ ուրախ եմ, որ ղարաբաղցիները այս տարին նշեցին առանց Ղարաբաղյան պլանի, առանց Ղարաբաղյան չինովնիկներին, եւ ես ուրախ եմ, որ Արա Աբրահամյանը, Պարքև Սրբազանը, Դաշնակները եւ այլ մարդիկ էլ հնարավորություն չունեն Ղարաբաղի անունի տակ փողեր հավաքեն ու իրաց տղաներին, աղջիկներին, հա, այսպես ասած, ճող պահեն։ Բոլորս գիտեք, որ Ղարաբաղը եղել է մի հատ տարածք, ոչ թե որի համար մարդիկ պայքարել են, որպեսզի դեռ մենք մնանք, ոչ, Ղարաբաղը եղել է մի հատ տարածք, որի անունով փող էին աշխատում Դաշնակները, Արա Աբրահամյանը,
Գարեգինը եւ իր մաֆիան, հա, Ղարաբաղի անվան տակ Ղարաբաղի чиновниկները փող են հավաքում, հա, եւ սա բոլորը պետք է հասկանանք, ոչ մեկ չի պայքարել Ղարաբաղի համար, բացի ջահել տղաններից, ովքեր միամիտ են եղել եւ իրանց կյանքը տվել են այդպիսի, հա, այդպիսի տականքների համար։ Սա իրականությունն է, որը պետք է մենք հասկանանք։ Ղարաբաղը չի եղել մի հատ տարածք, որ Ռուսաստանը ուզում էր, որ հայերը այնտեղ ապրեին եւ չլիներ Հայաստանի մարս։ Ոչ, Ղարաբաղը եղել է 35 տարի նարկամանների մի հատ տարածք, հա, մի հատ տարածք, որտեղ Վիտալի Բալասանյանը, Բակո Սահակյանը, ովքեր եղել են Ղարաբաղի ղեկավարներ, ծախում են, վաճառում են թմրանյութ, հա, մեծ խոշոր քանակի, ու մի հատ տարածք է եղել, որ Ղարաբաղի ԱԱՀ-ն բռնում էր Վիտալի Բալասանյանին, որի փոր ինքը մեծ խոշոր քանակի թմրանյութ ունի ու բաց է թողում մյուս օրը, այսինքն մի հատ պետություն, հա, որը անօրինական հանցագործների պետություն։ Սա բոլորս պետք է հասկանանք, եւ իմիջայլոց ովքեր են նաեւ Facebook-ում հաճում շամպես, դրանք ում ամուսիները եղել են հանցագործ, դրանց ում ամուսիները Ղարաբաղում հանցագործություն են կատարել, ում ամուսիները Ռուսաստանում փող են թալանում, մեզ ունեք ահագին Ռուսաստանում կին, քույրիկներ, ում տղաները, ում հայրիկները մի օր Ղարաբաղում չեն կրվել, բայց Ղարաբաղի անվան տակ ինչքան փող են գողացել, նաև 44 օրվա պատերազմի ժամանակ, մենք բոլորս գիտենք, որ մեծ մասը 90%-ը փող են թալանում զոհված տղաների անունով։ Դրանք են հաճում, քանի որ ինձ իրականություն են լսում եւ իրաց հետեւը մռմռում, այլ չգիտեն ինչ անեն։ Իսկ ինչ մնաց Ղարաբաղցիներին, եկեք չմոռանանք, որ սեպտեմբերում այդ որ մի օրվա պատերազմը եղավ, Ղարաբաղցիներն են, չէ, 3 տարի պատերազմից հետո իրանց հաղորդավարը Ծովինար Բարխուդարյանը կայնում էր, գորգորում են, որ մենք պայքարելու ենք, իրանց чиновниկները, Ռուբեն Վարդանյանը, բոլորը գորգորում են, որ մենք կռվելու ենք, եւ այն Ղարաբաղցիները, ովքեր գորգորում են հրապարակում, իրանք սպանեցին այն տղաներին, եւ իրանք գիտեն դա, իրանք ապրելով Հայաստանում, իրանք շատ լավ գիտեն, որ իրանք են մարդասպան, իրանք իրանց գորգորալով, իրանց ստերով, իրանց ֆեյկերով, իրանք սպանեցին իրանց տղաներին, իրանց հայրիկներին, եւ այդ տղերքը, ովքեր համարյա 300 հոգի զոհվեցին մի օրում եւ մոտ 300 հոգի վարվեցին, դրանք սպանել են այն Ղարաբաղցիները, ովքեր դավաճանել են մեզ ռուսներին, դրանց սպաններ են այն Ղարաբաղցիները, ովքեր 3 տարի Հայաստանի կառավարությունը չի լսել, եւ դրանք մարդասպան են, դրանք հարամշներ են, ովքեր իմայք են այստեղ փող են ստանում Հայաստանում, ու այդ հարամշները իրանց մեղքն է, որ այդ տղերքը զոհվել են, եթե իրանք անասունի պես չլինեին պրինցիպալնի եւ իրանք եթե նստեին սեղանին, այդ տղերքը հիմա սաղ կլինեին։ 3 տարի բոլոր ասում են, մյա սեղանի նստեք, խոսացեք ադրբեջանցու հետ, որպեսզի այդ տղերքը չզոհվեն, իրանք չնստեն, հիմա եկածտեղ հաց են լափում ու լևը էջերից Ռոման Բադասարյանի մասին են գրում, գրում ես իմ մասից, որ ինչ, ես հասարակ մի հատ լրագրող եմ, ոչ մեկին չեմ սպանել, շատ բոմբա եմ ինձ ազգում, օրից օր զարգանում եմ, օրից օր ավելի լավ եմ ապրում, տարբեր մարզեր եմ գրում, տարբեր գյուղեր, տարբեր երկրներ, շատ բոմբա եմ ապրում, դու իմ մասից լևը էջից գրում ես, ֆեյք էջից գրում ես, դու ինչ արդյունք ես ուզում ստանաս, որպեսզի մարդիկ իմ մասից ավելի վատ մտածեն, չի եղել այս շաբթվա ընթացքում Գոհար Ջամբարի երեկո, չի եղել մի հատ հետևորդ, մի հատ ընկեր Հայաստանում կամ էլ աշխարհում, ով ինձնից, հա, ինձնից այդպես կայարել, ու եւ ասել Ռոման ջան, էլ չեմ շփվելու, բոլորը մեկի պես ասում են, որ մենք գիտենք, պրիվետ գնել, մենք գիտենք ովքեր են հաճում քեզ վրա, տեսեք մեր ժողովուրդն էլ ինչքան ախելոքացել, որ էլ արդեն ռեակցիա չի տալիս, նույնս եմ կրկնում, էլի բոլորը ովքեր գրում են ինչ որ, դուք որտեղ եք լսել կամ ԱԱՀ-ն կամ ոստիկանությունը կամ քնչական կոմիտեն կամ դատախազությունը կամ մի հատ ինչ որ պետական ալի գրի մի հատ խոսք իմ դեմ, ոչ մեկտեղ չեք գրել, չէ, դուք սա կարդում եք լևը էջերից, եւ բոլորը հարց տվեք, այս ինչ աստիճանի է ուժեղ այս բորնիկների, հա, լևը էջերը, երբ իրանք ստում են, սա մի կողմից շատ լավ է ինձ համար, քանի որ
իմ հետևորդներս ավելի ուժեղանում են, ավելի իմաստուն են իրանք դառնում, ավելի լավ են հասկանում ինչ հա կատարվում, հա? Եվ բոլորը այսօր այո հարց են տալիս, այս բաները, որ Ռոմայի մասին գրել են, ո՞ւր է, այս տղան ո՞նց է կայֆավատանում, իր նկարահանում ները, ստեղ աստանում, դեղ աստանում, դեղ նկարում, քանի որ դա սուտ է։ Նաև մեկը գրել է, որ ինչ են գրել, հա, Ռոման Բաղդասարյանը ծանր մերնում է, հիվանդանոցում միշտ պարկած է Թուրքիայում, ժողովուրդ դուք ո՞նց եք պատկերացնում, մի հատ տղա, ով մի երկրից մի երկիր է թռնում ամեն ամիս, մի մարզից, հա, մենք գիտեք Լորի մարզում ճնշումը փոխում է, ուրիշ տեղ է թռնում, այս տղան ինչ առողջություն ունի, որ կա անտիլոպը պրգեցած մեզ իրենի դրուգույում, ու ինչ կապ ունի բաբշե Թուրքիան։ Եվ այլն, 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 այս ստերը մի կողմից ասում եմ, շատ մեծ օգուտ է տալիս ինձ, քանի որ ահագին մարդիկ, ովքեր ինձ չեն ճանաչում, ասում են, այս ով աստրա վրա, որ հարձակվում են։ Եկեք ուրեմն լսենք, եթե այսքան հարձակվում, հա, ուրեմն ինչ որ կարևոր բաներ է ասում։ Եվ ես մի կողմից շնորհակալ եմ բոլոր մեր ճշնամիների համար, իսկ ինչ մնաց Ղարաբաղցիներին, ովքեր կեղծ էջերից գրում են իմ դեմ, եւ հույս ունեն, որ Ռոման Բաղդասարյանին կտապալեն, քանի որ միակը Ռոման Բաղդասարյանն է, որ ես որպես Ղարաբաղցի ասեցի, մենք Ղարաբաղցիներից ինչ ենք մեզնից ներկայացնում։ Ոչ բոլորը, այն մարդիկ, ովքեր անշնորհք են։ Մեր Ղարաբաղցիների մի մասը, օրինակ ունեք Գևորգ Արոստամյանը, ունեք հրամանատար քյոխը, ունեք ահագին Ղարաբաղցի, ովքեր հիմա աշխատում է Հայաստանում, այդ Ղարաբաղցիների մասին մենք ոչ մի բան չենք ասում, բայց ցավոք, ցավոք, մեզ ունեք մեծ խումբ մարդ, ովքեր հանցագործություն են արել Ղարաբաղում, եւ գիտեք հանցագործը, ով եկել է Հայաստանում ապրում, հանցագործը ինքը մնում է հանցագործ, ինքը շատ լավ է իմանում, որ ինքը հանցագործ է։ Շուշիի բանտի աշխատակիցը, ով 35 տարի տանջել է մեր զինվորին, սպանել է մեր զինվորին, իրանք եւ իրանց կնանիքները հաչում են ինձ վրա, թող շարունակեն իրանց հաչելը, ես չեմ վախենում։ Եթե դու աշխատել ես Շուշիի բանտում եւ դու մարդու տանջել ես, սպանել ես քո հայ եղբայրին, եւ եթե դու եւ քո կինը չենք հասկանում, որ դուք հարամ մարդիկ եք, եւ դուք իրավունք չունեք Հայաստանում փող ստանալ ու ուտեք, դա ձեր խնդիրն է։ Բայց կոնկրետ ես գտնում եմ, որ սա ցավալի մի հատ փաստ է, որ Հայաստանի Հանրապետության բնակիչը նալոգ է տալիս, եւ այն Ղարաբաղցին, ով աշխատել է բանտերում, մարդկանց տանջել է, ինքը իր ընկայի հետ, իր երեխի հետ, իր հարամ ընտանիքի հետ, ստեղ փող է ստանում ու ուտում է։ Ես դա չեմ մտածում։ Եվ իրանք բանտի աշխատակիցները, այդ բոզի տղերքը, շատ լավ գիտեմ, որ ես իրանց բոզի տղա եմ համարում, ներողություն մեր կնանիքներից, բայց դուք տվեք այսօրվա եթերում իրանց ասեք, որ մի անգամ էլ իրանք լսեն, ինչ են մտածում մարդիկ իրանց մասին։ Բայց տեսեք մեր կառավարությունը ինչքան բարի է, որ մարդասպանների փող է տալիս։ Հաջորդը, ով չի իմանում, որ 44 օրվա պատերազմի ժամանակ մեր Ղարաբաղցիները պետք է հանեին վերավորներին, պետք է այդ ձիակները հանեին, որ ուղարկեին Հայաստան, իրանք մեր ձիակների գլխով ման են գալի, սա հաստատ 100%-անոց փաստ է, ձիակների գլխով, իրանց հայ եղբայրների գլխով սենց ման են գալիս, գնում են սնարյադից լատունյա են հանում, տեսեք ինչով են զբաղված 44 օրվա պատերազմը, լատունյա են հանում, որ գողանան ու փող աշխատեն, Քտարով գյուղի գյուղապետը տենց բաներ էր անում, ինձ պատմեց դա շատ հարգելի մի հատ հարգված Ղարաբաղյան բլոգեր, որ Քտարով մի հատ գյուղ կա Ղարաբաղում, իր գյուղապետը ձիակների գլխով ման էր գալիս հայ տղերքի, որ լատուն հանի, երբ դա Ռոման Բաղդասարյանը ասում է, Ղարաբաղցին բլանում է, ինքը չի հասկանում ինչ անի, չէ՞ որ տենց բաները լսում են, բայց սա է իրականությունը, եւ Քտարով գյուղի գյուղապետը երևի խլագարվում է, ինքը գիտե էլ է, որ ես կարամ սաղ գյուղի անունը տամ եւ իր ազգանուն անունը գրեմ ու խայտարականեմ, ինքը բա ինչ անի, որը մռմռում այլ ուրիշ ձև չունես, ես ինչ անի ես տղան, ես Ռոման Բաղդասարյանը ասես բաներ է խոսում, ու ինչ են անում հանցագործները, դրանց ում ես խփեցի 5 տարում, լևը էջերից կիսվում են, այդ բաներով կիսվում են լևը էջերից, այդ նույն Ղարաբաղցիները, ում ես կծել եմ, ուրիշ ճարչ ունեն,
Որը մռմռում է, ու ինքը կիսում է, ինքը իմանում է, թե Ռոման Բաղդասարյանին տապալելու է, դու ինձ չես տապալելու։ Ռոման Բաղդասարյանը ավելի ուժեղ է, քան թե Արցախի հերոստատեսությունը։ Դες Ռոմանը ինչքան հզոր է, որ մի հատ Ռոման Բաղդասարյանը մի հատ ընկերոջ է ավելի մեծ աշխատանք հատանում, քան թե մի խումբ բոզեր աշխատող Արցախի հերոստատեսությունում։ Ոնց կարող է մի շենքում ապարատուրա լինի մի խումբ լրագրող ու մի հատ բլոգեր լինի ավելի ուժը, քան թե մի հատ ցելը ալիք, որ 35 տարի փող եք ստացել։ Բա այ հեյվաններ, դուք ի՞նչ լրագրողներ եք, որ ձեր արածը 0 է։ Բա ես ոնց է մի հատ բլոգերը ավելի մեծ աշխատանք տանում, քան թե դուք։ Իսկ դες ինչի է Ռոման ավելի ուժը, քան թե Ղարաբաղի լրագրողները, քանի որ Ռոման առավոտյան 6-ից մինչև 3-ը գիշերը աշխատում է։ Իսկ Ղարաբաղի լրագրողները բացի բամբասելուց եւ քնելը, որ հա ուրիշի շալվարի մեջ են մտնում ու ուրիշ տղամարդու հետ քնում են, բացի դրանից իրանք ոչի բան չեն կարողանում անել, ունթունակ չեն ընդհանրապես տեքստ գրել, ազգուճկան, իրանք ինչ են իմանում, դա ոնց կարելի անել։ Հաջորդը 4 ամիս անցավ, Ռոման Բաղդասարյանը երևի միակն ան, մի քանի հոգել էին, ի վсё։ Ով գրում էր, որ Ղարաբաղցիները ախտոնները վերցրել են, Կարեն Սարգսյանը, իրանց MVD-ի ղեկավարը, եւ Արցախի ԱԱՑ-ը, եւ պետական համարները, պետական ախտոնները վերցրել են, իրանց ախտոններն են սակում ու քշում են, այստեղ քշում են Հայաստանում։ Այո, ես էի դա գրում եւ իրանց համար ցավալի ա եղել։ Բա դու ի՞նչ ցիգան ես, Ղարաբաղի չինովնիկ, որ դու պետական ավտոն վերցնում ես, քշում ես, դա քո ավտոնն է, դա դու ես աշխատել, քո քրնիկով ես աշխատել այդ փողը, ինչի՞ ես այդ ավտոն վերցնում ու քշում։ Դա я писал, и это, кстати, повлияло, ահագին ավտո վերցրել է Հայաստանը, ու միայն այս ինֆորմացիա, что этот вопрос решался и решается, это реально так. Вот они злы. Բա այդ թվալ սաղ զենք հազներ եք Հայաստանի զենքը, որ ձեզ նվիրել են, հալամ ավտոններն էլ կողանում ես գալիս էստեղ Հայաստանում, ման ես գալիս պետական ավտոյով, ու իրանց կնանիքները, այդ չինովնիկների կնանիքները, տունը իրանք ասում է, որ տեսեք Ռոմանը գրում է, նստած իմ մասից բամբասում են, ինչ կան ուզում եք բամբասեք, դուք արդեն ինչ էլ անեք, բոլորը ովքեր են ինձ հանդեպ ինչ գրել, ես ձեզ հետ չեմ պայքար տանելու, քանի որ Աստված ձեզ նենց է պատժել, նենց է ձեր ընտանիքները լայ-լայ արել, ինձ պետք չի ձեզ հետ պայքարել, Աստված արդեն իմ թշնամիներից չափալախ տվեց, հանեց իրանց տներից, իրանց գյուղերից, ովքեր գրել են դեմ իրականության դեմ, ովքեր գրել են արդարության դեմ, ովքեր Աստծու չեն վախեցել, իրանց հետ պետք չի պայքարել, Աստված իրանց արդեն պատժել է, ինչքան ուզում եք գրեք, ձեզ արդեն նենց է պատժել Աստված, որ էլ ուժը չի գիտես, էլի մարդ հազար տարիներ հայը ապրել է Ղարաբաղում, այս ինչ մեզ պորնիկ կազմակերպություն է եղել Սայուզ Արմյան Ռասիի, Արա Աբրահամյան, որ մենք մնացել ենք առանց Ղարաբաղ, այս ինչ մեզ դաշնակներ են եղել, ովքեր 35 տարի սփյուռքում փող են աշխատել Արցախի անունով, բայց թողել են մեզ առանց Ղարաբաղ, քանի որ դաշնակները մտածում են ո՞նց Ղարաբաղի անունով փող աշխատեն, բայց մի հատ դաշնակ չի եկել ապրել Ղարաբաղում, սաղ մնացել է սփյուռքում, դաշնակը, ով 35 տարի թողել է Հայաստանը առանց նորմալ հարաբերությունների Թուրքիայի հետ, ասել է չէ Թուրքիայի կրվեք, որպեսզի դաշնակները փողեր հավաքեն Ամերիկայում, դուք դես ինչ փողերը հավաքել դաշնակցությունը Ամերիկայում, որ իբր մենք պետք անեն ցանիկ, որ Բայդենը գինացիդը ունթունի, բա ասեց Բայդենը գինացիդ, ինչ ստացվեց, ու բոլորս այսօր հարց փող տամ, 35 տարի եթե դաշնակը ասում է մենք պետքա Թուրքիայի հետ կրվենք, որ Թուրքիան ասի բան, որ Բայդենը ասի գինացիդը եղել է եւ այդ հարցը լուծվի, բա ինչի՞ չի լուծվել, ստացվել որ դաշնակը փոխիլը շտո Дашнаки 35 лет в Америке, во Франции собирали деньги, ребят. Все кушали и пили. А жители Армении были несчастны, не могли восстановить свои отношения с Турцией. Сегодня правительство какие силы тратит, чтобы открыть границу с Турцией? Какие силы? А дашнаки делали все возможное, чтобы поругать нас с Турцией. Отношения с Турцией очень сложные. Действительно, она совершила геноцид. Но Турция не одна совершила геноцид. Մենք պետք է ավելի
խոշորացնենք մեր ինֆորմացիան եւ բացատրենք ամեն հայի, որ մենակ Թուրքիան չի սպանել 100 տարի առաջ հայերին, նաեւ սպանել է ռուսը, ինչի է Ռուսաստանը, Ռուսաստանը վախենում է, որ մենք տա պատմենք, որ ռուսներն են նաեւ սպանում մեր հայերին 100 տարի առաջ, եւ եկեք մի հատ բոլոր հայերից դուք հարցրեք, ում տատիկները, պապիկները փրկվեցին եղերնից, դուք գիտեք ինչ են պատմում հայերը բոլոր սաղ աշխարհով. Вы знаете, что рассказывают все армяне, чьи дедушки и бабушки выжили после геноцида? Знаете? Они говорят, что люди, которые спаслись от геноцида, они не хвалили русских, они молчали. А когда у них спрашивали дедушка, бабушка, а что русские делали во время геноцида? Они говорили, руса спитак туркна. Русский это белый турок, который ничем не отличается от турка. Экек мен болорин харцак. Ով հիմա նայմա իմ եթերս, եթե ձեզ ունեք ծանոտ կամ բարեկամ, մի հատ հարցվեք, ասեք Ռոման Բադասարյան ասում է, դա ճիշտ է, որ տատիկները, պապիկները ասում են ռուսը, ոչ մի բանով թուրքից չէ տարբերվում, что это белый турок, եւ ռուսն էլ սպանել է նաեւ մեր հայերին, ուղղակի ռուսը այնքան Ռուսիա настолько наш враг, что до 1965 года тебе, армянин, не позволяло построить Цернакаберт. Вот кто наш враг. Россия и русский человек, которые до 65 года тебе не пускали построить памятник в память о всех убитых в результате геноцида. Ду хаш честалис, руса, инч кез хамар ընկերական եղբայրա, եթե մինչև 60 թվականներին թույլ չի տվել, որ դու ցանակաբերդի արձանը տնես. Ու դու գիտես ինչ դժվարությամբ են սարքել այդ արձանը, ցեռնակաբերդի արձանը, գիտես ինչ դժվարությամբ էր հայերը սարքում, ինչեր են անում, որ կարողանան սարքեն, ու ընդհանրապես Սովետский Союз позволил построить армянам ցեռնակաբերդ, не потому что переживал за армян, а потому что այդ վախտը իր հարաբերությունները Թուրքիայի հետ վատացավ, ու ինքը ասեց, «Դավայ լավ թող հայերը սարքեն, մի հատ գծենք Թուրքիային»։ Այս պատճառով, то есть русские, которые даже позволили строить нам Цернакаберт, сделали это для того, чтобы укусить Турцию. А на тебя, на армянина, ему всегда было плевать. И это руса, Гарабагум, блокада и жаманак. Нец там джумер хайрин. Инка наймер, вон цен марта керти тракториста спаном. У лрумер. Это руса и намис, блокада и жаманак. Փողավերցրել Ղարաբաղից, հիմա երբ կամերաները կան, հեռախոսը կա, ապացույց ունեք, դու պատկերացնում ես ռուսը, երբ կամերա չի եղել, ոնց էր սպանում հայերին, մեծ մասը կոտորում էր մեզ եղերնի ժամանակ, թուրքի պես, ու ոչ մեկ չունի դա, ոչ վիդեո, ոչ նկարաններ, բայց դուք մի հատ աչքերդ բացեք, ու տեսեք ռուսը, ով Ղարաբաղցում թալանել է Ղարաբաղում, ով բլոկադայի մեջ, սովի մեջ է, բենզինա ծախել հիմա 2023 թվականին ինչ գումարներով սալյարկայա վաճարել Ղարաբաղցում, նույն ռուսը ինչ ա արել եղերնու ժամանակ 100 տարի առաջ, որ ոչ մեկ չեր տնում, խփում էր, սպանում էր, կոտորում էր, բայց դա չունեք մեզ գրքերում, չէ, մենք վախենում ենք դա գրենք, որ ռուսը մեզ սպանել է, բայց դա է իրականությունը, հիմա եկեք սենց անենք, եթե գիրք չկա, եկեք առանց գիրք դա պատմենք, եկեք դա դուք պատմեք ձեր հարևանին, ձեր բարեկամին, եկեք մենք մեծ աշխատանք տանենք, սա է մեզ համար կարևոր, մենք որ ամեն օր մարդկանց բացատրել, որ մենակ Թուրքիան չի մեզ կոտորել, ա ռուսն էլ, սա է ցավալի իրականությունը, դուր ա գալիս քեզ, դուր չի գալիս, բայց դա է, ռուսը, ով անցած տարիներին թողեց մեր տղաներին պոստերում սեպտեմբերի 13-ին, դա վաճանեց, ռուսը, ով կարսը հանեց, ռուսնա չէ իր շորերը տվել թուրքին, հակել են ռուսական շորեր և կարսը մտել, կարսը ոնց է հայը հանել, ռուսը հիշում եք, չէ, տվել է իր ռուսական շորերը թուրքին, իրանք ռուսական, հայերը իմացել են, թե ռուսներն են գալիս, դռները բացել են, մտել են ռուսը, բայց ոչ թե ռուսական, այլ թուրքը ռուսական շորերում, ոնց է դա եղել, մենք շատ լավ հիշում ենք, չէ, կարսի մոտ է եղել ռուս բանակը կայնած, չի փրկել կարսը, թողել է տվել է թուրքին, եղել է տենց բան, բայ ինչի համար է, լեչիվո Լենին էտը ձձել, շտոբը պրինիսի կմունիզմ в Турцию, շտոբը իզմինիցի եղ, պրլիտերիատ,
распорядился судьбой миллионов армян, предал судьбу миллионов армян, предал территорию армян, которые жили там веками. Мамед Арабрахамяна, Увцахвеля Русастанин. То есть, инч окнутсюнеря танум Донбасс. Бахычес нюн деве Арабрахамян окнер Гарабагин. Те Гарабага кез амар менак мят тарацка егэл, кез амар ев коханца горцнери амар. Вор дук пуге гохацел ев таланел, че Гарабага анунов. Ба инчи Арабрахамяна иря бандитнерев, иря криакан марминнерев, иря чи гидем мартаспаннерев. Եթե ինչ-որ մեկը իրա բերանը բացում է Ռուսաստանում, նույն հայերն են ծեծում, սպանում ու ճնշում, որ մի ասացեք, ոչ մի բան, Փաշինյանի, պատժկու Փաշինյանը, 6-րդ տարին Փաշինյանի դեմ է պայքարում, Ռուսա, ինձ հետ ինչքան էին պայքարում, ես երևի միակն եմ, ով չկարողացան բերանը փակեն, ես երևի միակն եմ, ում անհնարին է փողով առնել. Երբ դու տեսնում ես ինչքան մարդ է ինձ վրա հարձակվում, դու հարց տուր, ինչի են այս սրանք բոլորը պայքարում մի հատ մարդու հետ, ով ոչ մի կապ կառավարության հետ չունի. Ինձ ասում են, կառավարությունն է պաշտպանում. Այ ախպեր ջան, եթե ես կառավարության անդամների հետ հանդիպում եմ, ես ձեզ գաղտնիք բացեմ. Իմ 90% խոսակցությունս սեղանին նստած, եթե ես դենում եմ ինչ-որ պատգամավոր է օգնական, ինչ-որ կառավարության անդամ, 90%-ը իմ խոսակցության, это замечание, да, и жалобы простых людей. Мартик сенсен асум, мартик нецен асум, эс нахарары сенса, эс марспеты сенса, эс харца тог луцви. Ничего, гидес те эс гнум эм бана, инз массажен анум, а? Гнум эм, оринак, падгамавори окнакан эт хандипам эм, мэр харгели Микаэле хэт. Ничего, Микаэле инз бана, пугатали, богок мэм, асум эм стэх тэца карли анэл, стэх петка окнели. Вот что Микаэле, уричнери болори хэтэл, нунзи. Կառավարությունը ինչ են պաշտպանում, ես ասում եմ, նա ինչը ճիշտ է, նա ինչը կա փաստը, փաստերով եմ խոսում, ու իրանք վախենում են ինձնից, քանի որ ահագին բաներ եմ իմանում, վախենում են, օրինակ Գարեգինը շատ լավ է իմանում, որ ես գիտեմ Գարեգինի ով է եւ իր եղբայրը, եւ վախենում են. Չգիտես Ռոման Բաղդասարյանը ում ա տալիս տեղեկությունը, այո, ես տալիս եմ ուրիշ բլոգերներին, ուրիշ մեր ժուրնալիստներին, սա տարածվում ա, չէ, ինձ չունեմ ինֆորմացիա, որը մենակ ես եմ իմանում, ու Գարեգինը, երբ իմանում ա, որ ինչ-որ միացիշենի Ռոման Բաղդասարյանին տվելա ցուցակը, իր սիրականների ցուցակը, Գարեգինը եւ իր սիրականները օրից օր գրում են իմ դեմ, այդ էջերի մեջ նաեւ կան Գարեգինի էջերը, Գարեգինի մաֆիան. Հիմա ինչ անեմ, եթե քո սիրականների ցուցակը ինձ տվել են։ Սա է իրականությունը, տվել են, դու ինձից մի նեղացի, քեզից նեղացի։ Շարունակենք։ Մարդիկ, ովքեր խփել են հայ զինվորի մեջքին, մարդիկ, ովքեր զենք են ծախել, մարդկանց նստացրել են բանկ, իրանք միշտ էլ իրանց լևը էջերից գրել են ու հաչելու են։ Սա նորմալ երևույթ է եւ ես խնդրում եմ մեր հետևորդը միշտ մտածի, եթե fake edge-ա կամ լևը edge-ա, ուրիշ չարք չունի, այլ ինչ պետք է անի։ Ինքը ուզում է ստեղծի ինչ-որ մի հատ կարծիքա, որի փր բոլորը արձակվում են լրագրողի վրա, բայց լրագրողը անկախ մարդ է։ Всегда надо рассказывать о секретах подписчикам. Вот я вам скажу, что это очень важно, что я, как частное лицо, отвлекаю на себя эти скандалы. Это очень важно. Потому что, по большому счету, Рома Багдасарян – это не политик, это не министр. То есть любая война со мной, она никакого вреда не наносит ни правительству, ни государству, потому что я частное лицо. Потому что я критикую и правительство, причем жестко. Вот сейчас я критиковал паспортные столы. Ай, мартик, овкер, асмен, караварусюна, им хетево скайнаца. Ересну ерек, мотовропес азар март, ансастари, паспорт остаться, Хаястан и Тарацку. Байс Роман Багдасаряна, артен тасный йод амиса, эсов тасный йод амиса лорану. 17 ամիս ես չեմ կարող գրանցվեմ Հայաստանում։ Նրանք, ովքեր ասում են, որ կառավարությունը իմ հետևս կայնացա, 17 ամիս է,
ես չեմ կարող գրանցվեմ Հայաստանում։ 17 ամիս Վահե Կազարյանը դեմա, որ ես գրանցվեմ Հայաստանում, եւ ես իրան նամակ եմ գրել, դեմա այս մարդը։ Հիմա ինչ անեմ, գնամ կրվեմ այս մարդու հետ։ Նամակ եմ գրել իր անունով, ինքը դեմա։ Ասում եմ Ղարաբաղը քեզ դուրս չի գրում, մենք չենք պրոպիսկա անում, բայց նույն Վահե Կազարյանը եւ իրան նախարարությունը ինչքան բանդիտ կա հարուստ Ղարաբաղցի իրանց տղաներին ինքը պրոպիսկա է արել։ Մեր նախարարն է, իր սա որոշումն է, ես ինչ անեմ, գնամ կրվեմ նախարարի հետ։ Այս մարդը հարուստ մարդկանց տղաներին գրանցել է, բայց ինձ ասում է, ես քեզ չեմ գրանցում։ Սա Փաշինյանի նախարարն է, իր որոշումն է դա եղել։ Նամակ եմ գրել, ասել եմ ոչ, քանի որ ես հարուստի տղա չեմ, քանի որ ես բանդիտի տղա չեմ, մեր նախարարությունը գտել է, որ չի կարող ինձ գրանցի Հայաստանում։ Պատճառը, որ Ղարաբաղը քեզ դուրս չի գրում։ Այսինքն դու Հայաստանի Հանրապետության նախարար ես ու չես կարող գրանցես մի հատ մարդ, հա, ով նաև պայքարում է դրա համար, որպեսզի լինի ամեն ինչ արդար, այո, չի կարողանում։ 17 ամիսա չեմ կարող մի հատ պասպորտ փոխեմ, այսինքն մեր միգրացիոնին, մեր մինյուստը եւ մեր պասպորտն ստոլը եւ ԶԱԿՍ-ը դեմ են։ Այսինքն 17 ամսվա ընթացքում ծախսել եմ 140 000 դրամ։ Кто там? Не беспокойтесь насчет левых анкет, Гая, все хорошо. Так, давайте. Да. Это я для чего рассказываю? Чтобы вы просто знали. Вот без этого имана, и вам я ничего не могу сказать, караварусину окнума. Պատմեք սա, որ 17 ամիս պայքարում են պասպորտի համար եւ դեմ են, եւ նախարարն է դեմ, եւ յուստիցիայի նախարարությունն է դեմ, եւ ԶԱԿՍ-ն է դեմ, եւ միգրացիոն ղեկավարն է դեմ, ու չեմ փոխում, այսինքն ես չեմ կարող հայկական պասպորտը փոխեմ, չեմ կարող գրանցվեմ, եւ մարտ ամսից արդեն ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեմ, քանի որ դեմ է, եւ միգրացիոնն է դեմ, եւ մինյուստը ու քաղաքականությունը, այո, կործնում եմ մարտ ամսից, սա է իրաց որոշումը, մինյուստի եւ միգրացիոնի ծուժի որոշումն է սա, մենք չենք կարա պայքարել իրաց որոշման հետ։ Էսենս, որպեսզի եթե ձեզնից հարցնեն, դուք կարաք արխային սա պատմեք, այս պատմությունը, որ կառավարությունն ա դեմ կակրած, որ պասպորտս ես փոխեմ կամ էլ գրանցվեմ։ Это для тех, кто говорит, что կառավարությունը ինձ օգնում է ինչ-որ բանով, ոչ։ Ես ինձ օգնողը մեր հետևորդն է։ Так, Էդվին ջան, ես պատրաստ եմ քեզ միացնել, միանում եմ ես օգնողը։ Մենք շնորհակալ ենք մեր զրույցը։ Գայա Պարվանյան, большой привет тебе и всей твоей семье, и всем, кто каждый день меня поддерживает, всем, кто в трудный момент поддерживает. Էդվին ջան, բարև ներքես։ Բարի երեք, Ռոման ջան։ Հա։ Ես շնորհակալ նորից ու նորից բոլոր հայերին, տարբեր երկրներից, տարբեր քաղաքներից, ովքեր դժվար օրերին կայնացեն, դուք չեք պատկերացնում, ես այսօր ես գտնում եմ самолётում, մարդիկ, люди, которые сидели в самолёте, наши армяне, что говорили, какие добрые слова, я фото загрузил. Я хожу по дубайскому метро, подписчик подбегает ко мне, говорит, мы с вами, понимаете, вот какая картина, вот. Наверное, Эдвин, Эдвин Ман, մեր գոհարը, մեր մամբելը, մեր Վիգենը, ահագին մարդիկ գնելը, Էդվին ջան, քեզ էլ եմ շնորհակալություն արտում, տես քանի անգամից վրա հարձակվեցին ու դու միշտ կայնած ես իմ մոտ, ուզում եմ քո կարծիքը հարցնեմ ու ես շնորհակեմ, ինչ էր դու մտածում դրա մասին, որ քրիշնամի կառավարության, պետության ճշնամին, Հայաստանի ճշնամին, մեր ներքին ճշնամին, հա, մի անգամ էլ դու հասկացար, հույսով եմ, որ ինչ ուժեր ունի եւ պատմում է, եթե ինքը մի բան լինի, ավելի բետար կհարձակվի պետության վրա։ Խոսքը քեզ եմ տալիս։ Ռոման ջան, ասած մի հատ հայկական ասացված կա ու իմիջայլոց է, ես հոլանդական գրքերում եմ կարդացել, որ դա հայկական ասացված կա, ասում է, եթե ինչ-որ մեկը ճշմարտությունն ասում, մի հատ ձի տվեք, որ նստի շուտ փախնի, որ չսպանեն այդ մարդուն։ Հիմա ասես մի հատ բան կա, դու ճշմարտությունը բացի խոսալուց, դու բացահայտում ես շատ բաներ, դեպքեր, այ օրինակը մեծ տարածում ունեցավ Շուշի այդ բանտում տեղի ունեցած այդ վճռագործությունները եւ այլն, եւ բացի այդ երևույթներից դու
բացահայտում ես դեմքերը, մարդկանց, իրանց էությունը։ Ու պարզ է, այդ չար դեմքերը և մութ դեմքերը դա չեն հանդուրժում։ Եվ իրենց գործելաոճն է, որպեսզի, ասենք, վախացնելով, ինտիմիդացիայով, ինչ-որ ֆեյքերով բանով փորձեն այդ բացահայտման դեմը առնել։ Երբ ես տեսա, որ ինչ-որ տեսնում ես համացանցով, որ ինչ-որ հարցակում է տեղի ունենում քո հանդեպ, իհարկե ես քո հետ չէի խոսացել, միանգամից տեղադրեցի, որ կողքդ կանգնած ենք, սատարում ենք, և բացի դրանից դու հիմքերով ես ներկայացնում ամեն ինչ, փաստերով, այսինքն դա ընդունելի է մեր համար, որ ասում է ճշտից լավ բան չկա, ես ճիշտը պաշտպանել ապես պետք։ Իսկ ճշտի տանողը, նա որ ճիշտն է ներկայացնում, դրանք լուսավոր մարդիկ են։ Հայաստանում սենց բան կա հիմա, որ կառավարության կողքին ովքեր կանգնած են կամ կառավարության մեջ ովքեր լավ աշխատանք են տանում, ամենաշատ հակա աշխատանքը հարցակումները արվում է այդ մարդկանց դիմաց։ Եթե համացանցը բացես, կտեսնես, որ օրինակ, ասենք, Պապիկյանի դիմաց մեծ արշավ էին սկսել մի քանի օր առաջ, թե ինչքան վատն է այդ մարդը։ Ու եթե Պապիկյան, Դեղքերոբյան և այլը ներկայացնեն կառավարությունը, ապա մենք չունենք ընդդիմություն։ Ուղղակի չունենք, ասենք, այդ Հայասպանը դա անպատիվ չունենք։ Դրա պատճառով ունենք հիմա Ռոմա Բաղդասարյան, Էդվին Մարտիրոսյան, Մերի Տոմոյան և այլն, ասենք Գներ Սարգսյան, ովքեր բարձրաձայնում են այն բաները, որ պիտի բարձրաձայներ ընդդիմությունը, որը մենք չունենք, նորից ասում եմ Սավալիա։ Ու հիմա այդ գլխավորներից մեկը, որ բարձրաձայնում է, ու թեմաները, որը բարձրաձայնում են, կարևոր, դու այդ անձնավորություններից մեկն ես, եթե ոչ հաճախ գլխավոր անձնավորություն է, ու շատ լոգիկայի մեջ է, որ այդ հարցակումները ամբողջովին ուղղում են քո վրա, ու փորձում են տարբեր ձևով, ասենք, օրինակի համար ինձ ուղարկում են, օրինակ, ասենք, նկար Ռոմա Բաղդասարյանը կանգնած է Սերժի կնգա հետ, ես իմ որ թվականի նկար, ու ինձ գրում են, տես ինքը հներից է, ասենք, ինձ են ուզում փոխեն կամ ինչ-որ բան անեն, կամ ասենք, ուղարկում են ինչ-որ ֆոտոշոփված ինչ-որ բաներ ինչ-որ մարդկանց, կամ մի խոսքով, ախր մենք այդ դասարան, այդ դպրոցը միասին շուտ ենք ավարտել, և ես, և դու հասկանում ենք, երբ որ այդ ուղղությունները սլակներ ուղղում են մի անձնավորության վրա, սկսում են մեծ մասշտաբով ցեղ թափել այդ մարդու վրա, ուրեմն այդ մարդը ճիշտ ուղղությունով է գնում, ուրեմն ճշմարտությունն է առաջ տանում, դրա համար են աշխատում իրականաց։ Ու քո աշխատանքը մի քիչ ավելի ծանր է, որովհետև եթե ես սենց ասեմ լյուբիցելսկի եթերներ եմ անում, ասենք բլոգեր, դու ինքդ լրագրող ես, քո պրոգրամանը, որ ասում ես շաբաթվա օրվա ռեժիմով, դու ունես քո հաղորդումները, քո ձևը ներկայացնելու, ասենք, ու ավելի լուրջ վտանգ ես ներկայացնում իրանց համար, քան ասենք ինչ-որ բլոգեր Եվրոպայից կամ ինչ-որ Ամերիկայից մնից։ Դա է պատճառը, որ մեծ մասշտաբով հիմնականում քո վրա են վարձակվում կամ կառավարության որոշ լավ աշխատողներ։ Շնորհակալ եմ, Էդվին ջան, շնորհակալ եմ, դու ճիշտ ես։ Ես հիմա կարևոր բանի մասին եմ ուզում պատմեմ, և մեր հետևորդները ուշադիր լսեն։ Տեսեք, մեզ ունենք ալիկարտներ Արա Աբրահամյանը, Ռուբեն Վարդանյանը և Սամվել Կարապետյանը։ Ես վերջերս քննադատեցի Սամվել Կարապետյանին, ու ճիշտ արեցի ու շարունակելու եմ, որը իրոք թալանում է հայ ժողովուրդը, ինչ է կատարում Սաղ Հայաստանում, կատարում է այն, որ Սաղ Ստողբաները ընկնում է մի փոքր քանից, կատարում է նա, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ հոսանքը կորում է, և մենք բոլորս դա տեսանք, և բոլորս համաձայն ենք ցվել, որ սա խայտառակություն է, կատարում է նա, որ Էդվին ջան 43,000 դրամ է եղել, որ հոցանքը միացնեն, այսինքն դու տուն ես սարքել, զանգում ես Տաշիր Սամոյի մարդկանց, ասում ես լույս ես ուզում միացնես, եղել է 43,000 դրամ մի տարի առաջ, 3 անգամ ինքը ավելացրել է գինը, հիմա մոտ 150,000 դրամ է, որպեսզի հասարակ միացնես հոցանքը, տան մոտ, հաջորդ Սամվել Կարապետյանը Տաշիր Սամոյի իր մաֆիայի հետ միասին, որպեսզի պետության մալուկները
չմուծի, ինքը բաժանել է այսպես 80 000 դրամը աշխատավարձա տալիս իր աշխատակիցներին, իսկ 50 000 դրամը տալիս է որպես պրեմիա աշխատավարձ, քանի որ պրեմիայից Հայաստանում մալոք չեն տալիս։ Ես զարմանում եմ, ինչի է լրում Մհեր Գրիգորյանը, ինչի է լրում Ռուստամ Բադասյանը, չէ՞ ոնժ ատիչեց մալոկի պարոն Ռուստամ Բադասյանը, եւ վստահ են Ռուստամ Բադասյանը, Մհեր Գրիգորյանը, իրանք վախենում են Սամվել Կարապետյանից։ Իրականությունը դա է, որ Ռոնան խոսում է, չի վախենում, բայց պատկերացրու, որ Փաշինյանի կողը նստած մարդիկ հաստատ, ես գիտեմ, որ վախենում են։ Չէ՞ որ Մհեր Գրիգորյանը ինքը բանկային համակարգի հետ է ինքը կապված, Արցախ բանկի տերերից մեկն է Մհերն։ Հա, то есть у человека есть друзья, банковская система, олигархи, и он не хочет ругаться с Самвелом Карапетяном. Ես մի անգամ, բրատ, ես մի անգամ չլսեցի կառավարության միջի ժամանակ Մհեր Գրիգորյանը կամ Ռուստամ Բադասյանը ասեն, որ տաշի սահման ինչ-որ նարուշենի։ Ինչի ուրեմն բախենում են, չէ՞, ուրեմն բախենում են։ Մենք ունենք մի հատ իրավիճակ, որտեղ կառավարության անդամները բախենում են նկատողություն անել տաշի սահմանին։ Ինչի՞, սա Հայաստանը, մարդիկ ասում են, փող եք մեկ տալիս, հոսանքի փող եք տալիս, բայց որը չկա։ Եթե այդ մարդը էլեկտրիկ Երևանի ժամանակ եկել է ու ասել է, ես ինվեստիցիա եմ անելու, ինչ խոշոր ինվեստիցիաներ եմ անելու, պատկերացրու, տրանսֆորմատորը սլոմն է, ստոլբը падают, ничего не меняет, ոչ իման չի փոխում ես մարդը։ Եվ իրականությունը դա է, որ Սամվել Կարապետյանը, Արա Աբրահամյանը, Ռուբեն Վարդանյանը, այդ երեք հոգին մտել են պոլիտիկայի դաշտ, մտել են իրանք մեր Հայաստանի դաշտը ու հայտարարություններ են անում վատ օրերին, միտինգների օրերին։ Սամվել Կարապետյանը, դու չես նկատել, եթե մի քիչ վատանում է իրավիճակը Հայաստանում, դուրս է գալիս ինչ-որ հայտարարություններով։ Կնես էլ դու ես բաբշե, որ դու հայտարարությունով դիմում ես հայ ժողովրդին, դու ես, դու բիզնեսմեն ես, ուրեմն տղդ վերին։ Ո՞վ է Սամվել Կարապետյանը կամ Արա Աբրահամյանը կամ Ռուբեն Վարդանյանը, որ ճնշում են պետության վրա։ Եկեք մենք բոլորս մի հատ հասկանանք, какой имеет право олигарх ташнув саму делать заявление политического характера о том, как должно жить армянское государство. Армянское государство — это не собственность Ташира саму. Իսկ Ташир саму գտնում է իր մաֆիայի հետ, բանդիտների հետ, որ արյունացծում մարդկանց, գտնում է, որ ինքը կարող է հայտարարություն անի պետության դեմ, կառավարության դեմ, այդ կառավարությունը Տաշիստանը չի ընտրել, ժողովրդն երկու անգամ ընտրել, ու ժողովուրդն է որոշել այդ կառավարությունը, քանի որ ամնալու կառավարություն եւ ինչ որոշումներ է անելու։ Բայց իրանք, ես ուզում եմ ուշադրից բոլորը լսեն եւ մեր ընկեր Էդվինը, որ Ռուսաստանը ստեղծել է մեզ համար հերոսներ չարկետներում, բիզնեսմեն, տես այն մարդիկ, ովքեր պետք է մեր հերոսները լինեն, կաթողիկոսը, սա ուշադրիք լսեք, այն մարդիկ, ովքեր հայաստանի համար պետք է հերոս լինեն, կաթողիկոսը, հարուստ մարդիկ, Ռուսաստանը մեզ համար ստեղծել է այդ հերոսները, մենք դենց էլ չհասկացանք, թե ոնց ստեղծեց ինքը։ Ինքը ուժ տվեց այն մարդկանց, ովքեր խոսելու են Հայաստանի Հանրապետության դեմ եւ օգտին Ռուսաստանին։ Ինքը ստեղծել է մի հատ նենց կաթողիկոս, որը խոսելու է Ռուսաստանի օգտին եւ Հայաստանի Հանրապետության դեմ։ Եվ մենք ունենք մի հատ կաթողիկոս, ով Ռուսաստանի կողմին է, ոչ թե Հայաստանի կողմին է։ Это Россия создала нам таких героев в кавычках, которыми мы якобы восхищаемся, не понимая, что они разрушают твое государство. Когда армянка или армянин говорит: «Дунче сасмара, ташире гидес, лори марзум и чаре виря кюхи хамар, ташире гидес, кани хокуя окнем». Այ ցավը տանեմ, Ташիր Սամոն 1 միլիոն աբոնենտ ունի, 1 միլիոն հայ Հայաստանում փող է տալիս, Էդվին ջան, հոսանքի փող։ Տարվա ընթացքում այս փոքր երկրում այս մարդը 50-52 միլիոն դոլար օգուտ է վերցնում։ Մենակ մի հատ բիզնեսմեն, մի հատ էլեկտրիկի ցանցից։ Խոսքը տակ Էդվինին, հետո ես կշարունակեմ։ Ռոման ջան, միչև այդ վերջի մասին անդրադառնալը, այդ 80,000-ի եւ 50,000 դրամի առնչությամբ 80,000 աշխատավարձ, 50,000 բոնուս, դա օրենքի շրջանակներում է, թե ոչ։
Մի անգամ կրկնի Էդինջան. 80.000 ասեցիր աշխատավարձ են ստանում, մարդիկ եւ 50.000 բոնուս են ստանում հավելվավճար, որը այդ 50.000-ը որպես բոնուս հարկ արդեն չի գնում։ Դա օրենքի շրջանակներում է, թե օրենքից դուրս է։ Այո, այո, օրենքով, եթե օրենքով դու ես որոշում, ինչքան աշխատավարձ ես տալիս այն մարդկանց, ովքեր քո մոտ աշխատում են, թղթերով, եւ ինչքան պրեմիա ես տալիս։ Իրականությունում դու աշխատավարձը պետք է տաս ամեն ամիս 130.000 դրամ, բայց ինքը ամեն ամիս պրեմիա է տալիս մարդկանց, այդպես բան չի լինի, հասկանում ես։ Եթե սենս բան կա, Ռոման ջան, եթե օրենքը դա թույլատրում է, այդ մարդը տենց է տալիս։ Մենք կարող ենք խոսանք, որ դա ճիշտ է, ճիշտ չի, դա ուրիշ թեմա է, բայց նա եթե օրենք չի խախտում, վեր արձանագրենք, որ օրենք չի խախտում, եթե խոսքը գնում է նախարարին կամ նախարարությանը, որը չի միջամտում, պիտի հասկանանք, եթե օրենք չի խախտում, ապա միջամտելը, որ օրենքի առումով միջամտի, չենք կարող մեղադրենք, որովհետև եթե օրենքը չի խախտում, պետք է չի միջամտեն։ Բայց այստեղ մի հատ ուրիշ հարց կա, եթե օրենքը օգտագործվում է, որպեսզի, եթե օրենքի շրջանակում թույլատրվում է, ասենք 80.000 մուծել եւ 50.000 բոնուս, ասենք դա օրենքի մեջ է, բայց այստեղ հարցը դառնում է, որ դա բարոյական տիրույթում դա ընդունելի է։ Եթե ես կարծում եմ ինքս, որ բոնուսը Հոլանդիայի մակարդակով դա էքսեպցիոնալ ինչ որ բան է, դու ամսական չես կարող ամեն անգամ բոնուս տաս, բոնուս տալիս ես ասենք տարին մի անգամ, որը որպես աշխատավորների միություն ես դեմ եմ դրան, այդ բոնուսին։ Ես կարծում եմ, որ եթե հնարավորություն կա, որ աշխատավարձը ինչ-որ մի կերպ բարձրացնեմ, դա պիտի լինի ստրուկտուրալ ձևով, այսինքն ամսվա մակարդակով, ամեն ամիս բարձր աշխատավարձ, եւ եթե սամոն ամեն ամիս, ասում եմ, իրար հետևից 80.000 ամուսում ու 50.000 բոնուս, դա պիտի ինքը միանգամից մուծի 130.000 ու հարկերն էլ շնորհքին ձևով մուծի, ճիշտը դա է։ Բայց բերես երկու մասը առանձնացնեմ, եթե օրենքը չի խախտում, ասենք որ օրենքը չի խախտում, բայց ճիշտ չի, որովհետև ճիշտ կլինի, որ 130.000-ն էլ մարդկանց մուծի եւ մարդիկ հարկեր մուծեն, սա էլ ասեմ, եթե դու հարկեր ես մուծում, այդ հարկերի մի մասը Հոլանդիայում, Եվրոպայում, մի մասը գնում է քո թոշակին, որը ապագայում դու կստանաս, իսկ եթե բոնուսներով ես դու առաջ գնում, մեր մոտ այդ բոնուսի գումարը թոշակը չի ավելացնում։ Եթե Հայաստանում նույն ձևով է արվում, դա կրկնակի գողություն է ժողովրդից, աշխատողներից, եւ կխնդրեմ, որ սամոն այսպիսի բան չանի։ Եթե ստրուկտուրալ, այսինքն ամեն ամիս 80-50-ն, խնդրում եմ պարոն Սամվել, 130.000-ը մարդնաս դուր, թող համ նորմալ աշխատեն, նորմալ ապրեն եւ հարկերն էլ մուծվի ճիշտ ձևով։ Մի փոքր հարկ մուծելը քեզ չի խանգարի, որովհետեւ անցած տարի իմացանորություններով 1.8 միլիարդ, եթե չեմ սխալվում, դոլարային շահույթ ունեցել Սամվելը Ռուսաստանում եւ Հայաստանում եւ մնացած տեղերում։ Բա Էդինջան, դիտես թե մարդիկ օրինակ լսում են, ասում են 1.6 միլիարդ դոլար հավաքել, մարդիկ չեն հասկանում, Սամվել Կարապետյանին ցարքել են Սամվել Կարապետյան, իրա նաև շրջապատը, իրա բարեկամները, իրա մարդիկ, իրա տեղակալները, իսկ այդ մարդիկ, Սամվել Կարապետյանի այդ մարդիկ, իրանք օրենքով չեն աշխատում, օրենքը խախտում են, որպեսզի հարցեր լուծեն, մարդիկ եկան տուպո են, չեն հասկանում դա։ Ես դիմում եմ բոլոր դրանց, ովքեր առավոտից երեկոյան գովում են Սամվել Կարապետյանին կամ էլ Արա Աբրահամյանին, այդ մարդիկ հարուստանում են գնալով այն ճանապարհով, որը օրինքի հետ ոչ մի կապ չունի, ոչ մի կապ, կապ չունի, եթե ինքը թղթաբանություն է անում ու այդ թղթաբանությունով սա օրենքով է, ոչ։ Человек всегда находит лазейки, чтобы обойти этот закон и ограбить нас. Еще раз повторяю, 52 миллиона долларов за прошлый год заработал с маленького армянского народа. Баэтинджан, тару хазарит сето, ахар хазар авелит гарабахцы унек, овкерек элек септембер амцом. Баэнчи чистан бел карапетян асел, экек эт гарабахцы нери хосанка, ес митари там, тохпету цунут да. Հիմա Փաշինյանի կառավարությունը ամեն ամիս 10.000 դրամ տամ տալիս ամեն Ղարաբաղցու, որպեսզի հոսանքի փողը տա։ Բա տասին սամա դու տայի։ Գիտեսելով ինչ է կատարվում, որ մեզ մոտ այդ բան, այդ բան չի եղել, որ 100.000-ից ավել բերժ ես գա, չէ՞, Հայաստանը տես ինչ
վիճակում ա հիմա։ Ինչ արինել Էդվին, եթե դու ես ասում, ասում ես 1 միլիարդ, ասեցին 600 միլիոն դոլար ունի, что будет с Самойлом Карапетяном, если один год он проспонсирует Свет Карабахцам, чтобы не правительство эти деньги платило. Чи цажем Самойл Карапетянин? Карла Словатка мэрнер Самойл Карапетян. Какой трудный момент для Армении. С голоду умер бы Самойл Карапетян, если бы 100 тысяч карабахцев сказал бы, пусть электроэнергия будет бесплатная один год. Нет, с голоду не умер бы. Швыряет вам 1-2 миллиона долларов, вы говорите, а раз сам был тащив, стал 1 миллион долларов. 1 миллион долларов, Ильян Маринча, это 1 миллион хай погамуцум, и к налогнере чимуцум, дэхстэх таланума, Ильян Маринча, да, 1 миллион долларов. Они не понимают, для него 1 миллион долларов, это как для нас, 1000 драмов. Это как для тебя, для меня 1000 драм. Вот так. А они не понимают это. Они говорят, мартик ми масса миамитен, ми масса анграгетен, у мец масса соворела, вор... Гидес Кочаряни серый жаманак не ценарен из партнерам, сая стану. Вот эсэк, миллионеры ми кич пова мешу портел. Нестэк, рацэк, асэк, шторакале, тэдаствац. Հասկանում ես, այս մարդիկ սենց են, Էդվին ջան, ու դրա համար սրանց հետ շատ դժվար է աշխատել։ Իրանք չեն հասկանում, որ ինքը պետք է հպարտ լինի։ Այն таким мужчиной и женщиной он должен гордиться, который убирает улицы, который защищает границу, который печет хлеб. Ինքը չի կարող հասկանա Հայաստանի Հանրապետության քաղաքացին, что он должен гордиться сотрудником банка, сотрудникам завода, фабрики, которые работают с утра до вечера и платят налоги, а не олигархам, которые ищут лазейки, чтобы ограбить его самого, понимаешь? Поска кезем, Алис. Это матки похуцуна, вор мартик сксен артем шнуракалуцун хайтнен, ев шнуракалвинен, асен хасарак երկիրը կառուցողից, բանվորից, մաքրողից եւ այլն, այդ պրոցեսը, Ռոման ջան, մի փոքր ժամանակ է պետք, որ բոլորս հասկանանք, որ երկրի հերոսները, դրանք օլիգարխները չեն, երկրի հերոսը այդ ավելը վերցրած գետինը մաքրողն է, ուսուցիչն է, զինվորն է, ու ժամանակ է պետք, որ դա փոխվի։ Ինչ վերաբերվում է Սամոյի նվեր տալուն արցախցիներին, ես ավելի շատ կողջում եմ, եթե շատ փոխտար, մարդը տվելա, ինչ-որ տվելա իր գործնա, բայց մի բան կա, որը անթույլատրելի է, դա Հայաստանի էլեկտրոցանցերի և էլեկտրական տիրույթի վատ լինել, որտեղ դա Սամվելի և նրա կամպանիայի պատասխանատվությունն է, դու ինքդ լավ ասեցիր, Փաշինյանը նիստի ժամանակ լուսերը գնում է, ու ես նույնիսկ կարող եմ մտածում եմ, ասում եմ, կարող սադրանք է ինչ-որ ինադու էլի անջատ, բայց ռեժիմով մարդկանց հետ խոսում եմ, բան այդ էլ ասում են, Էմի ջան, լուսերը գնաց, դա նորմալ ենք, դուք նորմալ եք համարում, ես ստեղ 30 տարի Հոլանդիա եմ ապրում, ստեղ մի անգամ երևի լուսը գնացած եմ, ինչ-որ տրանսֆորմատոր էր տրակե, վերեցին կես ժամում փոխեցին, այդ հոսանքի հարցը ես որ լսում եմ, ասենք ինչ-որ լուսերը գնաց, բան, միշտ դարյան տպավորություն է մոտ թողնում, եվ ինչ-որ մի կամպանիա կամ ազնավորություն, որը 1.5-6 միլիարդ դոլար շահույթ, իրանից պիտի ոչ թե խնդրենք, պահանջենք, որ ինքը քենքի բերի, որ պետությունը դա պետք է անի, Ռոման ջան, այդ կազմակերպությունը, Սամոյի կազմակերպությունը, որը տերն է էլեկտրոցանցերի, պիտի Հայաստանի էլեկտրոցանցերը մի տարվա մեջ սարքի ամենանոր, ամենալավ, բայց մարդկանցից, երբ որ փողը որ ուզում է, սա էլ կա, երբ որ ասում է փողը դուր հոսանքի, չես տալի, կարելի անջատում են, էլիքը մարդը Հայաստան մութը նստած է, ինչը փողը չի կարացել դա, բայց եթե տենց բան կա, Անգեր ջան, նենց արա, որ հոսանքը գոնե, հասրած հոսանքը որակով լինի, չկտրվի եւ այլն եւ այլն, այդ հարցով միանշանակ քո այդ համաձայն է, որ ստեղ համ բարոյական առումով, որ ասում ես, եթե այդքան գումար ունես մի մասը տրամադրի արցախցիներին, համ օրինական առումով, որը պետությունը հետամուտ պետք է լինի եւ պարտադրեն, որ այդ կաբելները, այդ հոսանքները, բաները, տրանսֆորմատորները սարքի ու նորոգի, ասենք այդ ինչ վիճակ է։ Հա, երեխեք ջան, մի հատ տեսեք, այն ուզում եմ ուշադրություն դարձնել, ովքեր սենց բաներն անում, սխմեք, տեսեք, դա բուտ։ То есть прямо сейчас у нас буты есть, это левые страницы. Карак сахмек, даже дуб,
Паст ընդզասում նաշմիտի պսմարիցը ով ցենց անում լևը անկետա ինչ որ աղտկան նկարներ որպեսի դուք տեսնեք ինչով են զբաղված այն մարդիկ ովքեր ինձ դեմ են գնում то есть чтобы вы видели своими глазами как фейки работают то есть у вас есть возможность увидеть как работают фейки Эдвин Джан այդ մարդը թքած ունի հայ ժողովրդի վրա իր համար հայ ժողովրդը որտեղ ընդհանրապես միացած մասը ումից ինքը փողը աշխատում եւ երբ Երևանում է մարդ բողոքում ասմային հոսանքս կորերա երկու շաբաթ ասպասում եմ գամ ռեմոնտ արեմ դու պատկերացրու ինչ վիճակում են այն ջուղերը որտեղ ձուն ա գալիս ստովան ընկնում ա ու ամիսներով մարդիկ չեն կարող պայքարեն որ բերեն այդ իրանց հոսանքը սարքեն հասկանում ես երբ եթե Երևանում մարդ չի կարող եթե Երևանի человек не может добиться от от них чего-то хорошего, то что он может добиться в стиле или в области? Да ничего. Так что ай мартик овкер եկեք մենք հասկանանք, հա, կրկեսը սարկում է ցիրկստրոյ 13 լեր. Ай мартик овкер դեռ փող են գողանում, փող են թալանում ցիրկում. Նրանք իրաց ворը ճղելու են ամենօր Facebook դուրս գան, ասեն ապրի մեր տաշիր սամոն։ Կանեսնա գրելու է ապրի տաշիր սամոն, քանի որ ինքը դեռ փող է թալանում ցիրկում։ Ու մեկը չի ասում, բա ոնց է տաշիրը կես տարում շենքեր ես հազնում Սաբյանին, բայց Հայաստանում 13 տարի ցիրկի շենք չես կարում հազնես։ Ու սա ամենաճիշտն է, որը կարող ենք ասենք, մեկ ավելի շատ կարող բաներ ասենք։ Հիմա ենկեք անցնենք մեր հաջորդ թեմային։ Ես ուզում եմ նորից նշել, որ ես կակրած պատմում եի Էդվինին, որ ստեղծել է Ռուսաստանը հերոսներ, որի վրա մենք պետք է աղոթենք ու այդ հերոսները մեր գլուխն են գտնում, որ մի գնացեք Եվրոպա, մի գնացեք Ամերիկա, Ռուսաստանն է լավը։ Հիմա ես նոր եկա Դուբայից, չէ՞, խոշոր չափի ապրանքներ է հիմա գնում, ոչ թե մենակ Դուբայ, այլ Բախրեին, որ вчера улетела, по-моему, это чем спалу. То есть с Бахрейном начался огромный поток вот экспорта. Grand Canyon ուղարկեց самолётներով քաղցրեղեն. Закрутки сейчас отправляются в Кувейт, отправляются закрутки. Они очень нуждаются. Они говорят, привозите, мы все будем оплачивать. Матик Суворелен Русастан Танен Иранс Апрантнера, дядя Вася Энгельку Шиш Каньяктан. Матик Ченузум, Мат Апранка Артатрум. Ику Чиузум Англерен Сувори, Мят Туфт Гри Англерен. Если им говорили им Эджум, вор Эйр Арабиан Патраста, ծածր գներով նորից եմ կրկնում Air Arabia-ն Երևանում է իրանք օֆիսը հարգելիներից ոչ թե այդ Ռուսաստանի հետ արևտուրը մի հատ գնացեք Air Arabia ինքը ձեր ապրանքները կարող է տանի հասցնի ու դուք կարող փող աշխատեք դրանով այս մարտիկ սովորեն են մի քիչ ռուսերեն բարեր սովորեն дядя Вася բարև ձեզ здравствуйте дядя Вася А вот давайте мы вам взятку дадим, дядя Вася, да? И вот мы этот в Тюмени отнесем две машины коньяка, продадим. Понимаешь? Есть марты Чиузу, Англерин Совури, Тухгри Англерин, Эйр Арабия, Дубай, Бахрейн, и Качиузу, Микич, Авель Кайлярди, Уриш, Уриш Тяна Паровтаны, Мир Абрамка. Уриш Канцат, Мектаны, Уриш Веркернер, Хима Тунисе, Хеделя, Ашхатан, Гнацель. Тунис тоже будет экспорт идти, понимаешь? Давайте продавать Тунис, давайте продавать Бахрейн, давайте продавать Кувейт, давайте продавать Арабские Эмираты. Отстаньте уже вы от этой России. Ничком карели асав, цалкан Русастан. У драма Русастан мы сбрачен шума. Эс мартик соворен Русастан и вра. Гиден тэр ашпарун гекурчика. Мена дядя Путина, аскан мэш. Хантири стая. Ուրդիտես սաղ մեր ապրանքները ինչ դեր են ստուգում Դուբայում, իրանք տես չէ, որ ասում ես, ինչ ուզում ես Պերծախի ու Պապկովկի մեջ, տես բան չկա։ Հաստատ կամ ստուգում են, ու սաղ ապրանքները անցել են մեր, все проверки прошли наши продукты. Вот так, такое качество. А там очень строго, в Дубае что попало не купишь в магазине. Հիմա արդյոք պատրաստ է մեր բիզնեսմենը, որ իրան ստուգեն իրան ապրանքը, ու ընդունեն Այսինքն Դուբայի չի ասում Էդվին ջան, արի իմ գրպանս, ես дядя Վասյան եմ։ Մի քիչ փող դեր, որ ես բան էլի Ռուսաստանում ներեգություն եմ խնդրում։ Վստահ եմ, որ նաև փող են տալիս, թղթերը ստորագրեն, ասեն այա որակովա։ Ես վստահ եմ դրա մեջ։ Չի մտածեք, թե մեր հայ բիզնեսմենները Ռուսաստանում սաղ ճիշտ թղթերով են աշխատում։ Փող են կողում իրանց ջեբը, որ իրանց ապրանքը ծախեն Էդվին ջան։ Իսկ նույն հայերը, ովքեր սովորել են տենց փող կողեն, ասում են
Մի կրվեք Ռուսաստանի հետ, քանի որ իրան ձեռա տալիս, փող տա իր ապրանքը ինքը զարգացա, իրան ինքը տակ է Ռուսաստան, իրան ձեռ չի տալիս, մի երկու ավել քայլ անի, օրինակով, որակով ապրանք վաճարի Դուբայում բախրերում ներում, դրա համար մենք չենք կարող Ռուսաստանի ձեռից բծնել, поэтому мы находимся в руках России, понимаешь? Давайте слово дадим Эдвину. Շատ լավ լուսաբանեցի ռոմանտիկ ճանապարհների բացումը եւ բիզնեսի ընդլայնումը դեպի արևմուտք, ու կարելի ասել Պարսից ծոցից մինչեւ Աֆրիկա արդեն բացված է եւ Քերոփյանը շատ լավ աշխատանք է արել այս վերջի տարիների ընթացքում եւ չգիտես թե ինչու ինչ որ մարդիկ մեղադրում են Քերոփյանին որ ինչիա բիզնեսը մնում Ռուսաստանի հետ կամ շատացել եւ այլն եւ այլն։ Այսինքն նույնիսկ ա բիզնեսմեն ես առաջվել եմ էլի որ իր ապրանքը Ռուսաստանա տանում ծախում։ Ու Քերոփյանը մեղադրում ա որ ինչի ա ինքը ապրանքը տանում Ռուսաստանի ծախում։ Ասում եմ եղբայր դու ես ընտրել։ Հա ասում ա թող չփագի ես էլ չտանեմ։ Ասում եմ եղբայր բայց ինչ ես բողոքում։ Դա ասում ա ռուսերին չեմ սիրում։ Ասում եմ եղբայր նոր գնացել է Բաղդադ 45 միլիոն գնացություն ունեցող երկրի հետ, ստորագրել է բան բացել այնտեղ Թունիս, Բաղդադ, Դուբայ, Մուբայ, ամեն հնարավորությունները շատ են։ Ասում է, հա, բայց ռուսերեն չեմ խոսում, ասում եմ անգլերեն է եւ այլն։ Մի խոսքով, այդ խնդիրները, որ դու բարձրացրել ես, դա իսկապես կա, Ռոման ջան։ Ու սա նույնպես process է։ Մենք չենք կարող սպասենք, սպասում ունենանք, որ այսօր բացվեց Բահրեինը, վաղը սա Ռուսաստանից տեխնի Բահրեին։ Պրոցեսը կամած կամած կփոխվի, կթեքվի եւ այլն եւ այլն։ Ուղղակի վերջ թերագնահատենք մեր ժողովրդի բիզնեսի ունակությունը, այսինքն մեր չմտածենք, որ ինչ-որ բիզնեսմեն կա Հայաստանում, կարողա տանի Բահրեին թանկ ծախի, բայց ոսմա չգիտես ինչ կգնա Ռուսաստան, ընդ էժան ծախի, մենք ավելի լավա։ Դա այդպես չի։ Մեր հայ ժողովուրդը եւ այդ բիզնեսմենները, ասենք հազարներություն ապուշ չեն, որ կարողանան, ինչ-ինչ պատճառներով չեն կարողանում, լեզուն ձևը չգիտեն եւ այլն եւ այլն, դա մեկ։ Երկրորդն էլ նայա, որ դեռ չմոռանանք, որ ինչ որ ճանապարհ, որ արդեն 10 անգամ գնում բալիս ես, ավելի հեշտ է թվում եւ հեշտ է, քանսկե նոր ճանապարհը որ պիտի քայլես։ Այսինքն այստեղ ժամանակ է պետ, որ փոխվի մի քիչ բալանսի վրա բերվի, որովհետև Ռուսաստանը հիմա շատ մեծ, մնացած տեղերը քիչ, բայց այսինքն այդ բիզնեսմենների մի մասին ես չեմ մեղադրում։ Այսինքն եթե ինքը կարողանա տան ինձ լավ ծախի, տանի։ Մարդը չի կարողանում ինչ-ինչ պատճառներով ընդեղա ծախի։ Ու եւ պետությունը, եւ մենք բոլորս պիտի այնպես անենք, որ այդ բիզնեսմենները շատ ճիշտ ձևով իրենց բիզնեսը անեն։ Եթե ասենք Բահրանում, Բահրայնում ավելի լավ կարող է ծախի, ավելի շահույթ ավի եւ այլն, պարտավորված չգնա Ռուսաստան, որտեղ նա լեզուն չգիտի։ Ինչ որ օգնենք մի ձեր, որ մարդիկ գնան այնտեղ։ Նույնը վերաբերվում է Եվրոպային։ Ես այսօր եթերում արդեն ասել եմ, որ այդ Գյումրիում, Շիրակում, որ բացում են այդ չոր նավահանգիստը, դա հնարավորություն է տալու, որ ապրանքները տարբեր երկրներից, ընդհանուր Հայաստանից 500 միլիոն, կես միլիարդ մարդկանց մատակարարել, այսինքն Գյումրի օթանավականից սկսել են թռնել օթանավներ եւ ապրանք արդեն ունեղա լինում։ Նոր հնարավորություններ է ստեղծվում։ Ու բիզնեսմենների համար նոր ուղություններ է բացվում։ Այդ Ռուսաստանը, որը մենք ունեցել ենք վերջի 30 տարի, բացի դրանից 70 տարի կոմունիզմ, այսինքն 100 տարի մի տարում չես փոխում։ Եվ շատ ուրախ եմ, որ Քերոփյանը այդ քայլերը արել է, բացել է այդ ճանապարհները, հիմա մնում է մենք մանավան բիզնեսմենները սկսեն օգտագործել։ Ու երբ որ օգտագործեն, կզգան, որ եթե այն ապրանք իրանք Ռուսաստանում ծախում են 10 ռուբլի, այն երկրներում, այդ հարուստ երկրներում բնականաբար շահույթը պիտի որ շատ ավելի շատ լինի։ Մի փոքր են սկզբուց դժվար կլինի, պիտի սովորեն, բայց ջրի ճանապարհ կսարքեն, ի՞նչ ա եղել։ Հայ ազգը միշտ եղել է հարմարվող, միշտ եղել է տարբեր տեղերում, եմ ասում, դժվար սիտուացիաներում ասում, դա էլ տասնի։ Բայց գնդակը հիմա բիզնեսմենների դաշտում է, ես քույթ համաձայն եմ, ժամանակը եկել է, որ իրենք ճիշտ ուղղությունը ընտրեն եւ հայան նպաստ եւ հենց իրենց համար ավելի ձեռնտու ուղղություններ ընտրեն։ Այո,
Համաձայն եմ, նորից շնորհակալություն հայտնում, շարունակում ենք մեր լուծը, բայց եկեք նորից ու նորից շնորհակալություն հայտնենք բոլոր մարդկանց, ովքեր բարի խոսքեր են գրում։ Չես պատկերացնում այդ վիճան, ինչ աստիճանի այս մարդիկ ինձ գրում են բարի խոսքեր, ինչ ձևի պատճերկա, ինչ աջակցություն, էջերում, կանալներում, ես ճիշտ ասաց, պրոստը դա մուրաշկ, շնորհակալ եմ ձեր բոլորին ու հավատացեք, որ ամեն ձեր խոսքը շատ կարևոր է, քանի որ մեծ պայքար է գնում։ Երեք դաժե բանի Հայկ Մարությանի խոսնակը դուք շփրեսի ֆիլտար։ Պոստա իմ մասից գրում, այ ցավը տանեմ, Հայկ Մարությանը ի՞նչ աստիճանի ցածր մակարդակ է ասել, որ իր պրեսի սեկրետարի իմ մասից բաներ է գրում։ Պատկերացրու ես սա գրում են իմ մասից, ինչ որ ես ի՞նչ ա դարել ես տղան, որ սաղը դուք պայքարում եք ինձ հետ։ Եվ ի՞նչ մոմենտն է, ինքը ցածր մակարդակի չի իջել, ինքը բարձրացել է։ Եթե քո մասին գրում ա, ուրեմն արդեն չէ, դու ինքդ քեզ թերագնահատում ես։ Քո եթե մենք նայենք, տես 5 տարի առաջ Ռոման Բաղդասարյան նյութեր եւ այլն, եւ հիմա Ռոման Բաղդասարյան նյութեր եւ այլն։ Եթե դու ինչ-որ բան ես հրապարակում, ինքը շատ մեծ կշիռ ունի։ Այսինքն դու եթե ինչ-որ բան ասում ես Մարությանի մասին, նա լսում է դա, բացի նրանից արա ասում է Ռոմանը իմ մասին խոսած։ Բնականաբար իր քարտուղարը ինչ-որ բան ա գնում քո մասին։ Նա ցոր դու մի նեղվի Ռոման ջան, սրան մեղավորը, մեղավորը հենց ինքը դես, որովհետեւ գործդ լավ է սարել, մեծացել ես, դառել ես կարևոր անձնավորություն, այն դեպքում որ դու Հայ Հայաստանի Հանրապետության հերոստատեսությունում հմեկ բան դու չկաս, բայց դու այդ լրագրողներից, այդ մարդկանցից ավելի շատ դիտելի, տեսանելի եւ ընդունելի ես դարձել ժողովրդի համար։ Նա ցոր մի զարմացի այդ հաղորդման սկզբում ասացի, որ նա ով ճիշտն ասում, ով ընդունված է ժողովրդի կողմից եւ այլն, նա ավելի շատ է թիրախա։ Դա բնական երևույթ է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ Էդվին ջան, դա ինձ համար կարևոր է դա լսել, քանի որ ես էլ եմ մի քիչ այսպես ասած գիտես, ավելի շատ զարմացած եմ, ոնց ինչ աստիճանի ստեր կարելի է տարածել։ Ուստեղ ես ուզում եմ մի հատ ֆիկա բլոկանը, ուզում եմ մի հատ բան նշել, շատ կարևոր, հա ժողովուրդ ջան։ Պատկերացրեք, եթե հիմա 5 տարի է անցել, մեր մոտ խոսքի ազատություն կա, նոր կառավարություն է եւ տես ինչ ստեր են տարածում, դուք պատկերացնում եք քանի գլուխ են կերել Հայաստանում եւ Ղարաբաղում, եւ նաեւ Ղարաբաղցիները, Ղարաբաղի կառավարությունը անմեղ մարդկանց գլուխ են կերել, սենց թուղթ են գրել, որ սենց բան է արել, քանի մարդ են նստացրել։ Почему я и против Кочаряна, да? Ты можешь себе представить Кочарян, вот его сыновья два подонка, Левон и Седрак. Это две твари безграмотные, Анграгет Эдуард, негодяй, а? Ով ոչ մի բանից մարդ են դարել, փող են, փողի տեր են դարել։ Սեդրակի ընկերներ ինձ ասում են, Էդվին ջան, ասում ասում Սեդրակ Քոչարյանն է, Քոչարյան տղան, մի հատ էկզամեն չի հասնել, սաղ զանգում է, ասել են էկզամենը դրեք, էկզամենը դրեք, понимаешь, ու իրանք ես ձև են սովորել սուտի թղթերով, սուտի էկզամենով, սուտի տեղեկություններով, ու Ղարաբաղցին դրա համար Ղարաբաղը կորցրել։ Իմիջանոց երբ ասում են, ձեր դուք հասարակ Ղարաբաղցին մեղավոր չի, չէ, մեղավորը հասարակ Ղարաբաղցին, նայել է որ ամեղ բիզնեսմենը, ամեղ զինվորին բան են նստացրել, հասարակ Ղարաբաղցին դուրս չի եկել ասել, ես ինչի եք ես ամեղ մարդուն նստացնում։ Դրա համար ինձ երբ ասում են, հասարակ Ղարաբաղցին ոչ մի բան մեղ չունի, հասարակ Ղարաբաղցին այնքան մեղ ունի, որ Աստված իրան հանել է իրան տնից։ Մի ասեք, որ հասարակ Ղարաբաղցին ոչ մի մեղ չունի, հասարակ Ղարաբաղցին մտածում է, եթե իր փորը լցած է, ինքը թքած ունի ուրիշի վրա։ Եվ դրա համար Աստված ասեց, Աստված ասեց Ղարաբաղցի, եթե դու մտածում ես, որ ուրիշի գլուխը դու ուտելու ես, ինձ դու երջանիկ ես լինելու Ղարաբաղում, տենց բան չի լինելու։ Դրա համար Աստված մեզ Ղարաբաղցիներին շպրտեց Ղարաբաղից։ Բայց Ղարաբաղցին երբ տենում էր Լևոն Հայրապետյանին սպանում են, այո, սպանել են, մեր հայրն են սպանել, մեր հայրն են սպանել։ Ինչա, երբ ասում են, դրանք ովքեր գողում են Սամվել Կարապետյանին, դու քաշ չես տալիս, բայց Սամվել Կարապետյանը Սաբյանին твой друг, Պուտին твой друг, բայց Արա Աբրահամյան, Путин с тобой общается. Ба Рубен Вартанян, у тебя все доверка. Дух мерек хоки Ара Абрахамян, Рубен Вартанян, там был Карапетян. Чек Карухацин мяс Лемон Хайрапетян, а не эк бандит. Че хамар? Борник и дзек ерит синасыля, бор дух так анкнерек дра хамар. Эмма ты чиш тер хосум.
Если они могли убить такого, как Левон Хайрапетян, им что воевать с Ромой Багдасаряном? Пусть карабахцы не думают, если они с левых анкет против меня пишут, каждый будет наказан Богом. Каждый. Понимаете? Им еще это, Роман, Михат Сенс-Харц, Гарватайняк-Линес, Арцахин Нахкин Гарраваришнери Банин Некарнерейн Харапаракер, Азербайджан Накан Ратваканнере, Մեմ որ ասում ա սիրուն իրանց համար սիրուն շուշվա բերթի նման չին էլի սիրուն էր ամեն ինչ, բայց հետաքրքիրը նա էր, որ Վարդան, ինչ ա, Թաթա Ռուբոյին նկարը բան չկար, ուր ա այդ Ռուբոն, ինչի իրա նկարները չեն ներկայացնում։ Եկեք ես իմ կարծիքս ասեմ, ես դուք գիտեք, որ դրանց վրա թքած ունեմ բոլորի վրա, բայց առաջինը դեղ նստած այնքը հաստատ հավատա, պրոստը այս անգամ ցույց չեն տվել, միայն անգամ ցույց կտան։ Հնարավոր է, որ հիվանդա եղել է օրերին, 10 պատճառ պետք է կարողա լինի։ Առաջինը ինձ թվում է իրանք բոլորը դեղ նստած են, ու երկրորդը ես վստահ եմ, որ իրանք վատ վիճակում են նստած, այդ նկարները հենց տենց են առել, իրականությունը ինձ տենց հատվում, Էդվին ջան։ Я больше чем уверен, что условия нахождения в тюрьме Азербайджана, они не предполагают права человека. То есть Азербайджан не соблюдает права человека в тюрьмах. Это 1000000%. И они же сидят в ужасных условиях в Азербайджане. Да, это раз. Во-вторых, я хочу особо отметить, что Азербайджан из всех этих вещей, да, он пользу берет. Инка окута ира хамар инка стефун. Эт маркан суть сталёв наев, шат чиште инка ром, ворит маркан суть сталёв, инка окута ира хамар, да. Բայց եկեք մենք մի ճիշտ բան հասկանանք, Էդվին ջան, այդ մարդիկ ինքան մեզ դավաճանել են, ինքան ռուսի հետ իրանք պայմանավորվել են, մեր մեջքին խփել են, որ այդ մարդիկ Բակո Սահակյան, Արկադի Գուկաչյան, իրանք տեղ չեն թողել, Էդվին ջան, որ ես իրանց համար կամ պայքարեմ, կամ էլ չգիտեմ։ Հե, պայքարելու հարցը չի, Ռոման ջան, ես էլ համաձայն եմ, բայց ես կարծում եմ, որ իրանք պիտի Հայաստան նստեն, ոչ թե Ադրբեջան։ Մեր տականքներին մենք պիտի պարժենք, ոչ թե ինչ-որ թուրքը կամ Նայ, շատ լավ թեմա դու բացեցի, մարդիկ կան ոսպատ փող Հայաստանում պաշտպանեն։ Կներեք, ես շատ եմ հարգում և պաշտպանում Նիկոլ Փաշինյանին, ումին ա Նիկոլ Փաշինյանը պատժել, 4-5 ամիս ա, ումին ա պատժել, մի հոգի ազատ, Վիտալի Բալասանյանը, որ թմրանյութ է ծախում, վաճարում, պատժել ա Փաշինյանը Վիտալի Բալասանյանին, ումին ա պատժել, թե Կարեն Սարգսյանը, որ ավտոները 4 ամիս գորգորում են, որ պետական ավտոները վերցրեն, ես պետք ա դա գորգորամ, ինքը պետք ա դա անի։ Դա էլ եմ համաձայն քո հետ, բայց փաստը մնում է, որ ես իմ ցանկությունը կլինի, որ իրանք Հայաստանում նստեն եւ Վիտալիներն էլ, Վիտալիկներն էլ եւ նմանականներն էլ նստեն, բայց Հայաստանում։ Ես այն մտքին եմ, Ռոման ջան, որ մեր ազգի հանցագործներին մենք պիտի դատենք եւ նստացնենք, ոչ թե թուրքը կամ եվրոպան կամ ամերիկան կամ ռուսը։ Այդ միտքն եմ ասում, ես անձնական այդպես Թաթարուբո, այդ Բակո, Մակո լիքն եմ։ Ոքի հանց հայ հանցագործը Հայաստանի պասպորտով մանավանդ պիտի Հայաստանում նստի, հայկական բերդում նստի, իր պատիժը կրի ու դուրս գա կամ դուրս չգա։ Այդ բանով ես ցավում եմ, որ նրանք այնտեղ են նստած, բայց որ նստած են, դա ինչ որ միտեղ ասենք նորմալ եմ համարում։ Այդ մարդիկ պիտի նստեն հանցագործների հանցագործությունների համար, որ արել են։ Ժողովուրդ ջան, շարունակում ենք մեր եթերը, կրկնեմ, որ սա երկրորդ մասն է, առաջին մասը կտրվեց, բայց կա իմ էջում, YouTube-յան ալիքներում ես հույսով եմ կպցնեմ եւ սա կլինի միասին այս եթերը։ Մի հատ թեմայից շոշափենք, էլի մենք շարունակենք Էդվինի հետ եթերները, մի շաբթից հետո էլի դուրս կգանք եթեր։ Последняя тема, которую я хотел бы обсудить, это вопрос Իլհամա Ալիևը, ես ուստերեն եկ ասեմ, քանի որ ինձ մարդիկ են լսում հայերեն, ռուսերեն, Իլհամա Ալիևը очень любит говорить Երևան, Երևան был азербайджанским городом, и все такое. Я хочу особо отметить мое мнение, что все в мире знают, что Ереван – это древний армянский город. И заявления Ильхама Алиева, они являются вредными. Я хотел бы на эту тему тоже поговорить с Эдвином.
причины такого поведения Алиева. Но прежде чем Эдвин ответит, я хочу сказать, что никто не должен переживать из-за того, что Алиев и его пропаганда пытаются кого-то из вас обидеть, задеть. Почему? Потому что, с одной стороны, мы тоже до 2018 года при Кхочаряне и Серже оскорбляли их, да? Конечно, Алиев не хочет пока мира. Почему я так думаю? Потому что я пока не увижу подписанного документа, пока я не увижу конкретики, я не могу об этом говорить. Артем, уже 7 месяцев Алиев не встречается с Пашиняном. Да, какие-то контакты есть, но не особо он рвется заключить мир. Что думает об этом Эдвин? Я как мят хасканак венак Эдвин и ничам бататцам грамасин, он норит тему зубкарканем. Еще раз хочу подчеркнуть, что весь мир знает, что Армения древняя страна, Ереван древний армянский город. Если сейчас разбираться, сколько веков Баку был иранским городом, сколько веков Тбилиси был тоже, да, под гнетом и турков, и османов, и персов, прошу прощения, и Армения была в составе Ирана, да, тогда будет вот так, что и Баку, и Тбилиси, и Ереван, и там были, и там были, и там были. Ничего не так, Эдвины Драмасин. Համաձայն եմ քո հետ, Ռոման ջան, եթե մանավանդ Բակուրակերտի մասին է խոսքը, դա նույնիսկ հայկական է եղել, հարցը դրանում չի, Երևանը միշտ եղել է հայկական եւ հայկական է մնալու է, բայց որ Իխլամ Ալիևը դա երբեմն օգտագործում է, որ ինչ որ պրետենզիաներ անի Հայաստանի առումով, մենք պիտի իրատեսանկյունից մի քիչ էլ նայենք։ Ես մենք ասում ենք, ինչի է սենց անում բան։ Պիտի մենք հասկանանք, որ նա Ադրբեջանի պրեզիդենտն է եւ իր ժողովրդին է ռասմասը պետք է հանգստացնի եւ իր ուզածը առաջ տանի։ Դա մեկ։ Այսինքն մեկ-մեկ տղամարդ միշտ լինելու պատճառը դա է, այն որ ուժեղ, ասում ես ուժեղ տանալն էլի։ Երկրորդը, սենց մի հատ բան կա, Ռոման ջան, տես 44 օրյա պատերազմը, մենք հիմա շատ հստակ գիտենք, որ դա պլանավորված է ռուսների հետ միասին։ Իխլամը, Պուտինը եւ այլը Էրդոգան պայմանավորվածություն կար, որ կան վերցնեն միջև որտեղ գնան, միջև Շուշի կաննեն եւ այլն եւ այլն։ Դա Պուտինը Իխլամի հետ իր սիրուն աշկերտի կամ այդ սիրուն քթին համար չի արել։ Պայմանավորվել են, որ տալիս են այդ մասը, դու վերցնում ես, միջանցքը ստանում ես ու մեզ տալիս ես միջանցքը, այսինքն ՓՍՊ-ն գնում է ու Զանգեզուրի միջանցքը կառավարում, ու փակում այնտեղ սաղի ճանապարհը, կոնտրոլը ստանում է տարածաշրջան եւ այլն եւ այլն։ Հիմա Պուտինը Իխլամից պահանջում է, որ ինքը իր մասով անի, մտնի վերցնի ու ասի արի Ռուսաստան կամ Հայաստանին պարտադրեն, որ այդ միջանցքը ստեղծվի։ Ինչ ա կատարում Նիկոլ Անկոտրելին, դիմադրում է ու չեն ստանում այդ միջանցքը։ Եվրոպան է խառնվում, դե անցած երկու տարվա պատմությունը գիտես, 2.5 միլիարդ դոլար ներդրում են Սյունիք, բերում են այդ երկանքով դիտորդներ են տեղադրում, 3 չի առաջորդն էլ Մակրոնը հելավ հայտարարեց, որ նրանց նոր ռազմավարական ընկերը եւ աշխարհակահաղական քարտեզը փոխելով հանդերձ Հայաստանն է։ Այսինքն Իխլամը պրոբլեմ ունի, մտնի միջանցքը վերցնի, թշնամանում է, ուղիղ հակամարտություն է ստեցվում Ֆրանսիայի, Ամերիկայի եւ իհարկե Հայաստանի ու Պարսկաստանի հետ, եթե չի վերցնում, պրոբլեմ ունի Պուտինի հետ, բան ունի մուծելու։ Այսինքն ստեղ Իխլամի հայտարարությունները մենք մի փոքր փորձենք երբեմն դիտարկենք իր տեսանկյունից։ Հիմա ինքը շատ վատ վիճակի մեջ է, ահավոր վատ վիճակի մեջ է, տես չի թվում, որովհետեւ մենք հանայում ենք մեզ ու մենք սովոր ենք, ասենք այսինչ թուլ ենք մեղքենք, բայց Հայաստանը դիվանագիտական առումով Հայաստանը այնքան կարևոր է սարքել տարբեր երկրների համար, ու Ֆրանսիա, Եվրոպա, Ամերիկա, հզորների համար, Ճապոնիան ու իսկ Ավստրալիա, որ Հայաստանի վիճակը դիվանագիտական առումով ավելի լավ է, քան ստե տարի առաջ եւ շատ ավելի լավ է, քան ստե 2 տարի առաջ։ Ու այս նոր սիտուացիայի հետ առնչվի, պիտի Իխլամը առնչվի, ասենք քայլ պիտի անի, ժամանակն էլ վերջանում է։ Ռուսաստանի կողմից տրված, ես հստակ եմ ասում, ժամանակը եւ Հայաստանի, ասենք ուլտիմատում Փաշինյանին եւ Իխլամին փետրվարի 28-ն է։ Այս տարվա փետրվարի 28։ Իխլամը այդ առանցքում իսկապես ընդգծա մի հատ մեծ, չգիտի, աճ, ձախ, Թուրքիայի ազդեցությունը ավելի փոքրացել, այն հիմա ավելի շատ պարտքում է Ռուսաստանին, նաեւ որ
Երբ որ իհամը հելնում հայտարարությունը անում, ասում է Երևանը մերն է, Մոզամբիկը մերն է, չգիտեմ ում նա կամ էս ինի, շատ մենք սենց թշնամաբար ենք ընդունում, բայց մեկ-մեկ պիտի իր տեսանկյունից դիտարկենք եւ կտեսնենք, որ դա ինքը անում է, որ իր ժողովրդին մի քիչ նստեցնի, կերակրի, որպեսզի ժամանակ շարի։ Չմոռանաք, որ Ադրբեջանում ընտրություններ են, հենց փետրվարին, եթե չեմ սխալվում, այս մոտ ժամանակներում բերեց առաջ, որ շուտ ընտրություններ անի, բան, որովհետև իր վարկանիշը օրեցօր իջնում է։ Մտավ, չէ՞, ասեց, սենց կանեմ, կվերցնեմ, բան, Արցախն էլ հիմա հայաթափելա, դատերա շուտով գնալու, աշխարհը ասում է՝ դու ցեղասպանություն ես արել, զտումներ ես արել, էդի պրոբլեմա, չէ՞, ու չի վերջացել, ու չի փակվել։ Պրոբլեմներ ունի շատ մեծ, պիտի լուծի, ու այդ լուծելու ընթացքում ինչ որ է ժողովրդին պիտի հանգստացած պահի։ Մենք տեսնում ենք Փաշինյանի, Նիկոլ Անկոտրելի ռեակցիայից տեսնում ես, որ ինքը հանգիստ է, ինքը ասում է պրոբլեմ կա, բան ասում է, բայց մենք մեր ճանապարհը խաղաղության չենք փոխելու։ Մենք ունենք մեր դիրքորոշումը եւ առաջ ենք գնում։ Ու դա հենց այնպես չի ասում, նա դիրքավորվել է դիվանագիտական այդ դաշտում, այդ շախմատային դաշտում դիրքավորվել է, եւ հիմա այդ պրոբլեմը Հայաստանը կարելի ասած որպես սուբյեկտ, ինչ որ Հայաստանի մասին խոսում է, բայց պրոբլեմը Եվրոպա, Ռուսաստան եւ Իսլամի միջեւ է, այս երեք ուժերի մեջ է, ու Ամերիկաները կարելի ասել Եվրոպայի կողքին։ Նենց որ շատ ուշադրություն պետք չի դարձնել, թե Իսլամը ինչ է ասում, մանավանդ Հայաստանում հներն են շատ ասում, արա հենց տեսակ Իսլամը ինչ ասեց, Իսլամը էսա, իրար պաս են տալիս, բայց հնացին է։ Հասկանում ենք, որ Իսլամը կարա ամեն ինչ ասի, կարա ամեն ինչ անի, իր երկրում ինքն է տեր, տիրակալ, աստված է, դիկտատոր է, ինչ ուզում անում։ Ասենք ինչ Իսլամը ասեց հետո, ասենք Իսլամը կարա հելնի, օրինակ ասի, ասենք Հոլանդիան Իրանն է, հետո ինչ հելնենք, ստեղ բան անենք, եթե կառավարություն ասենք, ես հենա մինիստր պրեզիդենտին կանչենք, ասենք արի հենա Իսլամին պատասխան տու, իրանց էլ պետք է, իրանք իրանց գործով առաջ են գնում։ Նաեւ որ Հայաստանի շահը, եթե այդպես է թելադրում, որ Նիկոլ Անկոտրելին հելնի ինչ-որ բան ասի կամ չասի, այդպես էլ պետք է արվի։ Եվ իմ կարծիքով այդ դիվանագիտությունը, որը հիմա Հայաստանը վարում է, ոչ միայն ճիշտ ա կամ ճիշտ կարող է լինի, պարզվեց, որ ճիշտ է, որովհետև հենց այս համիատնային Հայաստանին դες ի՞նչ է կատարվում, այս երկու տարի ասում եմ, վաղը հարցակվելու, մյուս օրը հարցակվելու, ու երկու տարի ամեն ինչ նորմալ է։ Էկոնոմիկան մեծանում է, բանակը կամաց-կամաց զարգացնում է, Հնդկաստանից զենքերը գալիս են, նույնիսկ Ֆրանսիայից զենք եկավ հասա Հայաստան։ Նենց որ Ռոման ջան, Իլհամ Ալիևի այդ հայտարարությունն ես շատ ուշադրություն չեմ դարձնում։ Մեկ, երկրորդն էլ փորձում եմ իր տեսանկյունից, իր աթորից հասկանալ, թե ինչի է նա դա ասում, ոչ թե լավ ասեց, վատ ասեց, ինչի է ասում, պատճառը, իր օգուտը որն է դրա մեջ, այդպես որ դիտարկես, ամեն ինչ ընդնում է իր տեղը։ Դե ի՞նչ, Ժորժ ջան, այսօրվա եթերը մենք վերջացնենք, սա երկրորդ մասն է, առաջին մասը նաև իմ էջում կա, ես նորից շնորհակալ եմ Էդվինին, բոլորին, այս անգամ ավելի շատ եթերներ եմ անելու, քանի որ միջդա Դուբայում եմ եղել ու անհնարին է Դուբայից եթերներ անեմ, արդեն կուտակվել է եթերները, որը պետք անենք, բայց Էդվինի հետ մի շաբաթից հետո նորից կանենք մի հատ եթեր։ Ես նորից եմ կրկնում, որ եղեք բուդյե սպակոյնե, բուդյե սպակոյնե ի պումնիте, շտո մի կրիտիկավալի էի սատրուդնիկով Կարաբախսկի Ցյուրեմ, я говорил про то, что работники МВД, подонки там, судьи подонки, Ара Абрамяна мы критикуем, Дашнаков, очень много мы критикуем Михаила Минасяна, Михаил Минасян и Мартик, Наев Гаянен, кинотеатр «Хатрон» Москва и Мод Мяд Гюрянов Кандер, администратор Гаянена, и Майк Бланкин Кайдаре, մենք դրա մասին էլ լավ գիտենք, եւ այլն, այլն բոլորի մասին գիտենք, արխային մնացեք, մենք կշարունակենք մեր աշխատանքը ավելի շատացնենք։ Էդվի ջան, սիրում եմ քեզ, ու շնորհակալ եմ Աստծո, որ դու կաց իմ մոտ կայմից։ Շնորհակալ եմ, սիրում հարգում եմ քեզ, Ռոման ջան։ Շնորհակալություն, շնորհակալություն բոլորին։